Դուք դիտում եք առավոտյան լուրերը, ձեզ հետ է Լիլիթ Թումանյանը, բարի լույս։ Նախ ծանոթանանք օրվա գլխավոր լուրերին։ Հրանտ Բագրատյանը հայտնել է, որ Հայաստանը բնակչության մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքի ցուցանիշով զիջում է Վրաստանին և Ադրբեջանին։ Հայաստանի համար անկախության 30 տարվա ընթացքում սա վատագույն համեմատական մեծություններից է։ 1 միլիոն շնչի հաշվով կորոնավիրուսով վարակման և մահվան ցուցանիշով Հայաստանը շարունակում է առաջատար մնալ տարածաշրջանում, 13-րդն է աշխարհում վարակման ցուցանիշով։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտնել է, որ կատարվում է կորոնավիրուսի դեմ 17 պատվաստանյութի կլինիկական փորձարկում։ Կարանտինի ընթացքում անհայտ անձինք թալանել են Եվրախորհրդարանը։ Միացյալ Նահանգներում հունիսի ընթացքում բացվել է ռեկորդային 4.8 միլիոն աշխատատեղ։ Այսօրվա թողարկումը սկսենք գյուղատնտեսական ոլորտից։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը երեկվա նիստում հաստատել է աշնանացան ցորենի արտադրությունը խթանող պետական աջակցության պիլոտային նոր ծրագիր։ Հայաստանի էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանը ներկայացնելով ծրագիրը նշել է, որ ծրագրով նախատեսվում է Շիրակի, Սյունիքի, Գեղարքունիքի, Լոռու, Արագածոտնի, Տավուշի և Կոտայքի մարզերում 2-ից 20 հեկտար մակերեսով ցորենի ցանկատարածություններ մշակող գյուղացիական տնտեսություններին վաճառվող աշնանացան ցորենի էլիտա առաջին վերարտադրություն հավաստագրված սերմերի գնի մասնակի սուբսիդավորում կամ փոխհատուցում իրականացնել։ Սուբսիդավորման փոխհատուցման գործընթացը կիրականացնի նախարարությունը։ Լսենք նախարարին, այնուհետև ագրոոլորտի փորձագետի հետ փորձենք հասկանալ, թե որքանով է նպատակային այս ծրագիրը, որքանով է օգտակար և որքանով է ծախսվող գումարը արդյունավետ լինելու։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ Հայաստանում այն մարզերում, որտեղ մենք ունենք աշնանացան ցորենքի մշակություն, արտադրողականությունը բավականաչափ ցածր է։ Ըստ պաշտոնական վիճակագրության, 7 մարզերում գտնվում են մեր ցորենի ցանկատարածությունների 95%-ից ավելի։ Ես 7 մարզերը թվարկելու փոխարեն կթվարկեմ այն բացառությունները, որոնք այդ 7-ի մեջ չեն մտնում, դրանք Արմավիրը, Արարատը և Վայոցձորն են։ Մնացած 7 մարզերում եղած ցորենի ցանկատարածությունները 95%-ից ավելին են պաշտոնական վիճակագրությամբ։ Դրանով հանդերձ 1 հեկտարի արտադրողականությունը 2 տոննայից ցածր է, այսինքն երբ որ ցորեն են ցանում 1 հեկտարում, 1.8-2 տոննա յուրաքանչյուր հեկտարի հաշվով տարբեր վայրերում տարբեր, բայց միջին հաշվով այդպիսի արտադրողականություն է ապահովվում, որը նույնպես տարբեր համեմատականներում, եւ մենք խոսել ենք նաեւ Արցախի մեր գործընկերների հետ, նաեւ Արցախի համեմատությամբ էապես ավելի ցածր արտադրողականություն է։ Այն հարցումները, որոնք կատարված են եղել նախարարության համապատասխան մասնագետների կողմից եւ մասնագետների շրջանում եւ ոչ մասնագետների շրջանում, փաստում են, որ արտադրողականության ցածր արտադրողականության հիմնական պատճառը սերմացուի ոչ բավարար որակն է։ Այսինքն գյուղացիական տնտեսությունները շատ հաճախ նախորդ տարվա իրենց ցորենից սերմացու են պահում եւ հաջորդ տարվա ցանկը կատարում են այդ նախորդ տարվա սերմացույով, որը չի կարող երկարաժամկետ առումով համարել ճիշտ տնտեսավարում, որովհետև այդ եղանակով ստանում են հենց այն ցածր արտադրողականությունը, որի փաստը արձանագրում է մեր վիճակագրությունը։ Եվ երբ որ մենք քննարկում ենք, թե ինչպես կարելի է նպաստել, որ ցորենի մշակությամբ զբաղվող տնային տնտեսությունները ավելի բարձր շահութաբերություն ունենան, եկանք այն եզրակացության, որ դրա ամենահիմնական պատճառը շուկայում որակյալ սերմացույի առկայությունն է և դրա հասանելիությունը տնային տնտեսությունների համար։ Նորից շատ խոսելով և հաշվի առնելով անցյալի որոշակի դասեր, մենք 2 այլ ընտրանք ունեինք, կամ կառավարությունը պետք է այդպիսի մի գործողության մեջ ներգրավեր, այսինքն շուկային կազմակերպել այդպիսի սերմացույի գնում և առաջարկ շուկայում, կամ պետք է այնպիսի մեխանիզմ առաջարկեինք, որ մասնավորները մրցակցության մեջ գտնվելով իրենք առաջարկեին այդ որակյալ սերմացուն շուկային։ Նորից մասնավորների շրջանում հարցում կատարելով, եկանք այն եզրակացության, որ մենք ունենք որոշակի չափով տեղական արտադրանք, տեղական սերմացույի արտադրանք ցորենի որակյալ, բայց դա այն ծավալով չէ, որ ամբողջ զգալի չափով պահանջարկ բավարարի, և ունենք կազմակերպություններ, որոնք պատրաստ են ներկայել այդ սերմացուն, եթե վստահ լինեն, որ գյուղացիական տնտեսությունների շրջանում այդպիսի հետաքրքրվածություն կա։ Իսկ բնականաբար մտավախությունը պայմանավորված է նրանով, որ որակյալ սերմացուն, որը 2 տեսակ է լինում, էլիտա տեսակի է կոչվում կամ առաջին վերարտադրության սերմացու, ունի այն պայմանային ցորենի նկատմամբ զգալիորեն ավելի բարձր կին։ Օրինակ առաջին վերարտադրության ցորենի 1 կիլոգրամը սերմացուի
Շուկայում հայկական սերմ արտադրող կազմակերպությունների կողմից առաջարկվում է 220-220 դրամով 1 կիլոգրամը, որպես կանոն։ Բնականաբար գյուղացիական տնտեսությունը, որ պետք է ցանկ կատարի, եւ 300 կիլոգրամ ցորեն ցանի այդ հողատարածքում 1 հեկտարի հաշվով, իր համար պետք է պատասխանի այն հարցին, թե 1 կիլոգրամի համար 110-120 դրամ ավելի բարձր սերմացույի վճարելով, ինչպիսի տնտեսական լրացուցիչ օգուտներ է ստանում, որ իր անցած տարվա ցորենի սերմացում ցանելու փոխարեն գնա շուկա եւ ձեր բերի այդ 210 կամ 220 դրամանոց սերմացում։ Մենք որոշեցինք, որ այս տարի առաջարկելու ենք սուբսիդավորել շուկայում այդպիսի եղանակով առաջարկվող սերմացում, այսինքն գիտենալով, որ դա մոտավորապես 110 կամ 120 դրամով ավելի բարձր արժեք է ունենալու, այս որոշումը առաջարկում ենք սահմանել, որ 1 կիլոգրամի հաշվով 70 դրամը կվճարի կառավարությունը, եթե գյուղացիական տնտեսությունը հաշվի առնելով այդ տնտեսական օգուտները, ինքը պատրաստ է իր պարենային ցորենը, որ պահել էր որպես սերմացու, վճարել 100 դրամով, դրան ավելացնել ևս 50 դրամ եւ 150 դրամով վճարել են 220 դրամանոց սերմացուի համար, որի 70-ն արդեն վճարում է պետությունը։ Այս եղանակով մենք կարծում ենք, որ եւ երկրորդ սահմանափակումը կա, յուրաքանչյուր տնային տնտեսության համար առաջարկել ենք, որ առավելագույն սահմանաչափ լինի մինչեւ 20 հեկտար ցորենի ցանկի համար, որովհետեւ սա հատկապես խոշոր տնտեսաբարողները գիտեն այդ առավելությունները, այսինքն նրանց դա բացատրել պետք չի, իրենք իրենց բիզնեսի շահութաբերություններ գիտեն, եւ մեր գործիքը հատկապես ուղված է ոչ մեծ չափով, իսկ մենք համարում ենք, որ 20 հեկտարի սահմաններում գտնվող մշակությունը ցորենի դա ոչ մեծ չափով գյուղատնտեսական գործունեություն է ըստ էության, այդ չափով մենք կաջակցենք 1 հեկտարի հաշվով առավելագույնը 350 կիլոգրամ, եթե մեկը կլինի, որ ամբողջ 20 հեկտարի համար է վերցնում, բնականաբար իր սուբսիդավորվող չափականակը կկազմի 7000 կիլոգրամ, 70 դրամ 1 կիլոգրամի հաշվով, 1 շահառուի առավելագույն ֆինանսական աջակցությունը պետությունից կկազմի 490000 դրամ։ Մենք այս ֆինանսական աջակցությունը միանգամից չենք տրամադրելու շահառու գյուղացիական տնտեսությանը, այլ այն պահին, երբ որ նա անկանխիկ վճարում կկատարի մատակարարի հաշվի վրա, այդ պահից մյուս 70 դրամ մենք փոխանցենք այդ մատակարարի հաշվի վրա։ Եվ մի պարզ ուղղակի թվաբանական հաշվարկ վերջի համար, որ նաև մեզ դսող գյուղացիական տնտեսությունները, ովքեր աշնանացան, պետք է անեն համեմատություն կատարեն, եթե 1 հեկտարի հաշվով իրենք 1 տոննա, այսինքն 2 տոննայի փոխարեն 3 տոննա ցորենի բերք ունենան, ապա դա նվազագույնը 100 դրամով կարժենա 100000 դրամ, դա այն տնտեսական օգուտն է, որ իրենք կստանան յուրաքանչյուր հեկտարից, իսկ 300 կիլոգրամ միջին հաշվով սերմացուի համար, եթե 120 դրամ ավել վճարելու լինեին, ապա դա պետք է կազմեր 36000 դրամ, այդ 100000-ի դիմաց ծախսերը, որից 21000 դրամը վճարելու է կառավարությունը, եւ ինքը պետք է ավել վճարի 15000 դրամ, այսինքն 15000 դրամ ավել վճարելով նա այս ծրագրին մասնակցելու դեպքում ստանալու է 100000 դրամ եկամուտներ կամ 85000 դրամ շահույթ։ Եթե խոսքը վերաբերում է 10 հեկտար ցորենի ցանկատարածում ունեցող տնային տնտեսությանը, ապա դա 850000 դրամի չափով տարեկան եկամուտներին լրացուցիչ նրանց նկատմամբ, որոնք իրենք հաշվել էին այդ գործունեությամբ զբաղվելու համար։ Եվ մեկ աջակցություն ենք ցուցաբերելու, ինչև կգա ցանկի ժամանակը, մենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության եւ մարզպետարանների հետ միասին հավաքագրելու ենք ըստ համայնքների առաջկա երկու շաբաթների ընթացքում նախնական հետաքրքրվածության վերաբերյալ տեղեկություններ, որը տրամադրելու ենք բոլոր մատակարարներին պոտենցիալ եւ ներկրող եւ արտադրող, որպեսզի իրենք կարողանան բանակցել եւ իրենք գտնեն իրենց գնորդներին, որովհետեւ մեկ կարեւոր շատ հանգամանք եմ ուզում շեշտել, պարոն վարչապետ, որ սերմացուի որակի պատասխանատուն լինելու է մատակարարը և գնորդը։ Եթե կցանկանան, մինչև գնումը կատարել այդ սերմացուի որակը ստուգել, մենք ունենք լաբորատորիաներ, շատ դեպքերում դա կանենք անվճար, այնտեղ ես կարծում եմ մենք այնպես կկազմակերպենք, որ բոլոր դեպքերում անենք անվճար, եթե մեկը ցանկանում է վստահ լինել, որ իր կողմից ձեր բերվող սերմացուն համապատասխանում է այն չափորոշիչներին, որոնք որ նախապես հայտարարված են, ապա կարող է դիմել, ստանալ այդ եզրակացությունը, նոր գնալ, բայց եթե որոշեցին, որ իրենք գնում են այդ գործարքին, այսինքն վաճառողը վաճառում է եւ գնորդը գնում է, իրենք պետք է երկու կողմն էլ վստահ լինեն, որ
վաճառողի պատասխանատվությունն է, որակի պատասխանատվությունը, եւ գնորդը դա հասկանում է եւ ընդունել է։ Սա շատ կարեւոր հանգամանք է, որովհետեւ անցյալում նախորդ տարիներին ասում են, որ եղել են այդպիսի դեպքեր, երբ որ աջակցության տրված ծերմացուի դեպքում հետո առաջացել են որոշակի մտահոգություններ կապված որակի հետ։ Եվ այսպես թողարկման այս ոլորտում կզրուցեմ ագրոոլորտի փորձագետ, գյուղատնտես խորհրդատու Վահագն Տերնակալյանի հետ, ունեմ մի շարք հարցեր և մասնագիտական ոլորտի և կառավարության ծրագրի կատարողականի վերաբերյալ։ Բարի լույս, Վահագն, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Հիմա ես ուշադիր հետևում էի դաշտի արձագանքին, ոլորտային, և դուք այն մարդկանցից մեկն էիք, ովքեր արձագանքեցիք այս ծրագրին, ի սկզբանե նշելով, որ կարծես վատ ծրագիր չէ, բայց ես ունեմ մի շարք հարցեր, և այնտեղ թվարկեցիք 8 կետ, որտեղ հնչեցնում եք և հարցեր, և որոշակի հիմնավորումների կարիք ունեիք։ Հիմա խնդրում եմ, որպես գյուղատնտեսական համայնքի, ագրո համայնքի ներկայացուցիչ, ներկայացրեք նաև մեր հեռուստադիտողներին և միգուցե նաև կառավարությանը, որովհետև մեզ նաև նրանք են դիտում։ Շատ բարի։ Տեսեք, առաջի հայացքից իրոք լավ ծրագիր է երևում, այսինքն գյուղացուն առաջարկում է, որ ինքը սերմացու չվերցնի իր արտից, գնի լավ սեր, որ բերկատվությունը բարձրանա, բայց այստեղ մի քիչ թյուրըմբռնում կարա լինի, որտեղ տեսեք, Հայաստանում մշակվող ցորենի մեծ մասը, զգալի մասը, այսպես ասած, անջրդի է, չոռոթվող հողերում է։ Միջին ցուցանիշով մենք ունենում ենք 20 ցենտներ, 2 տոննա հեկտարի հաշվարկով։ Անկախ նրանից ինչքան բերք կհավաքես, ագրոտեխնիկական աշխատանքները ֆիքսված գնել են, էլի ինքը այդքան էլ էժան հաճույք չի։ Այսինքն իրականում մի հեկտարից եկամտաբերություն գրեթե չունի։ Ցորեն մշակողը, որ մշակում ենք, դրանով տուն դժվար կարանա պահել, ինքը մի քիչ ծավալ։ Ինչքան է սովորաբար սկսվում եկաբնաբերությունը, որքան ծավալից։ Որպեսի գոնե մի քիչ եկամուտը զգաս, առնվազն 20 հեկտար պետք է լինի, դրա մասին ասում էր կառավարությունը, բայց այդտեղ կառավարությունը առաջարկում է ցանքաշրջանառություն եւ այլն եւ այլն։ Հիմա սկսենք սկզբից։ Հիմա այնակ ասում են, մենք բերենք լավ սերմ, դուք ցանեք, որ 30% բերքի ավելացում կլինի։ Եթե դու ունես 2 տոննա, 30% ավելացում 2.6 տոննա է լինում, չնայած չգիտես ոնց, իրանք ասում են 3 տոննա, լավ դիցուկ ընդունենք, 3 տոննա բերքատվություն ստացավ։ Ագրոտեխնիկական աշխատանքները հանելուց հետո, եթե երաշտ տարի չլինի, իրանք իրոք այդ 3 տոննան ստանան, չնայած ես չեմ հավատում այդ 3 տոննա թվին, ինչ որ չնչին աճ կլինի, լավ է այդ պարագայում, այսինքն սուբսիդավորումը տարբերությունը, որ պետք է ինքը էժան սերմ գներ, թանկ սերմ ա գնում տարբերությունը, որոշակի եկամուտ է լինում, այդքանով ինքը լավ է, բայց ոչ մի երաշխիք չկա երաշտարում ինչ անելու գյուղացին, որ… Այսինքն չկա ռիսկերի ապահովագրում։ Գյուղատնտեսությունը ինքնին ռիսկ է, այն ու ռիսկերի ապահովում չկա, ուղղակի ցորեն ինքը իրականում ցանելուց ոչ թե եկամտի մասն են մարդիկ մտածում, այլ ինքը պարունային անվտանգության համար, պետության տեսանկյունից, գյուղացու տեսանկյունից, ցանքաշրջանառության, մեկ էլ եթե ցանքաշրջանառություն չկա, ուղղակի այդ հողը կա, իրանա, ինքը դա մշակում է, որ ինչ-որ X գումար ստանա։ Այդ երկրորդ պարագայում գյուղացին ցանումը ոչ պարտացնում է, ոչ սրսկում հերբիցիդի կիրառում, ոչ մի բան չի անում, ուղղակի Աստված ինչ տվեց, տվեց, ասում են։ Այսինքն 2 տոննա միջին ցուցանիշը, որ գալիս է, այդ գալիս են այնպես, որ տեղ կա 3 տոննա, տեղ կա 1 տոննա։ Մենք միջին ցուցանիշ ենք ասում, այդ ըստ ռեգիոնների, որ նայենք, ասենք տեղ կլինի լավ կլինի, տեղ կլինի վատ կլինի։ Այդ բարձր ցուցանիշը հիմնականում այնտեղ են, որտեղ կա ջրովի հողեր, որտեղ օրինակ կարտոֆիլ են մշակում, աշնանացան ցորեն են կամ գարի են ցանում ցանքաշրջանառություն անելու համար, այդտեղ մի քիչ բարձր է բերքատվում, բայց այնտեղ, որտեղ չկա ջրելու հնարավորություն բացարձակ, այնտեղ ցորեն են դնում, կարող է 1 տոննա հավաքեն, կարող 800 կիլո հավաքեն, այսինքն ինքը իսկ հենց սկզբից ինքը ավելի շատ ծուղակայինս հիշացնում, դրա համար ես հարցնում եմ, այդ հարցերը առաջացավ, մի կետում էլ հարցնում եմ, ինչի պետք է գյուղացին ամեն տարի գնի սերմ, եթե ինքը կառավարությունը սուբսիդիայում է էլիտա կամ սուպեր էլիտա տեսակի ցորեն, հիմա եթե ես ենթադրենք ես եմ ցանել եմ էլիտա տեսակը, ես մյուս տարի կվերցնեմ իմ սերմացումը, կստանամ առաջի որակի, եմ մյուս տարի նոր կգնեմ սուպեր էլիտա, 2 տարի ես սերմ կվերցնեմ, հա բերքատվությունս քիչնի, բայց այնպես զգալի չի լինի, որ իսկ կառավարությունն ասում է՝ մի վերցրա քո արտադրությունից ստացած ցորենը եւ գնի։ Ես ասում եմ, ուրեմն ցույց տվեք մի գիտական հոդված, որտեղ այնքան մեծ է տարբերությունը բերքատության անկման, որ իրոք արժի, կամ էլ ցույց տվեք փաստաթուղթ, որ ներկրողները ձեր բարեկամները չեն, որտեղ ես կոռուպցիոն ռիսկ եմ ստեղ տեսնում, որտեղ հա, երբ որ դու առաջի սորտի ցորեն ես ցանեմ, մյուս տարի վերցնում ես, դու կտրուկ ես ունենում անկում, բայց էլիտայի ու սուպեր էլիտայի մեջ 10% կարա լինի, լավ մաքսիմում 15, իսկ այդ 2 տոննայի մեջ դա տենց չերևացող քաշ է իրական, նամանալ, որ էլի եմ ասում, ցորենը
ինքնական եկամտաբեր չի, ինչքան պարանային անվտանգության հարցալուծում ցանկացած երկրում։ Հիմա մենք իրանց թվերով ասելով, մենք ունենք 30%-ի չափ պարանային անվտանգության ցորեն, այն պարագայում, երբ որ մոտավորապես 120 000 հեկտար ցորեն գարիացանվում իրար հետ, էլի ամենը։ Մնացածը ներկրում ենք։ Հա, մեծամասամբ ներկրում ես, դու պետք է ցանես, դու չես կարող չցանել, որովհետև հիմա նամանտես պանդեմիայի փուլում ճանապարհներա փակվում, չի գալիս, դու պետք է մի քանի օր։ Մենք ունեցանք ի դեպ նմանատիպ իրավիճակ, երբ որ հարցականի տակ էր Վրաստանի սահմանով Ռուսաստանից մենք ցորեն կստանանք, թե չենք ստանա։ Պահի տակ նաև Ռուսաստանը, ես հիշում եմ նմանատիպ լուրեր կային, որ դադարեցրեց ցորենահատիկի արտահանումը, որովհետև արդեն իր պարենային անվտանգության խնդիրներ կանգնում, բա մենք էլ ինչ ենք անելու այդ ժամանակ։ Այդ ժամանակ դուք պետք է ունենաք ձեր ցորենը, բայց ինչ էլ ուզում ալին, դուք մեկը ցորեն գնել եք, որովհետև մենք չմոռանանք, որ 29000 քառակուսի կիլոմետր ունենք Հայաստանի Հանրապետություն և մոտավորապես 14000 քառակուսի կիլոմետր Արցախ։ Մենք սենց տենց գնում ենք, հետո սենց նյուանս կա, երբ որ մենք գնում ենք օրինակ ռուսական ամենալավ սուպեր էլիտա տեսակի ցորեն կամ գարի, ստեղ որ ցանում ենք, մենք միշտ ավելի պակաս բերքատվություն ենք ունենում, քան Ռուսաստանում։ Ամբողջ Ռուսաստանում անցած տարի միջին ցուցանիշը Չեռնազիոն կոչեցել Սևահովեր տարածքում 26.3 ցենտներ է եղել միջին ցուցանիշը Ռուսաստանում, այսինքն մեր մոտ անկում է լինելու։ Այսինքն դա ես 30 ցենտներ 3 տոննային էլի չեմ հավատում այդտեղ։ Հիմա գյուղացուն ուզում են օգնացնել, իմ կարծիքով սա ընդհանեն ուղղակի հաջորդ 100 փաստի մեջ գալիչկա դնելու համար է, իմ կարծիքն է, որովհետև ես չեմ տեսնում մոտիվացիան, ինչի գյուղացին պետք է լրացուցիչ գումար ծախսի, լրացուցիչ ռիսկ դնի այն ոլորտում, որտեղ եկամուտ գրեթե չունի։ Եվս մի բանի մասին խոսեց կառավարությունը, լսենք մի հատված, խոսքը վերաբերում է այսպես կոչված Խոպան հողերին։ Լսենք և շարունակենք զրույցը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ մի բան ավելացնեմ, կխոսեմ ծրագրի այլ խթանի մասին, ծրագիրը ինչ պիտի խթանի։ Հայտնի է, որ Հանրապետությունում բազմաթիվ հողատարածքներ Խոպան հողեր են, չեն մշակվում, ու մեզ համար էական ու կարևոր է, որ քանի որ ցորենը նաև մշակաբույս է, որը նախկինում Խոպան հողերի վրա շատ ավելի հեշտ է նոր ցանքաշրջանառության հիմք դառնում, եւ պարենային անվտանգության տեսանկյունից ինքը կարևոր մթերք է, գյուղ մթերք է, բայց ես ուզում եմ նշել, որ մեզ համար կարևոր է, որ մենք ունենանք հետագայում ցանքաշրջանառություն, այսինքն մեր նպատակը այն չէ, որ ամբողջ հանրապետությունում սկսեն ցորեն ցանել, ոչ, մեր նպատակը նա է, որ մենք հետագայում ունենանք այլ կուլտուրաների մշակում, որոնք տվյալ տարածաշրջաններին համապատասխան են եւ ավելի շատ բերքատվություն եւ հավելյալ արժեք են իրենցից ստեղծելու։ Այնուամենայնիվ սա շատ կարեւոր սկիզբ է եւ կարծում եմ, որ մեր քաղաքացիները բավականին ակտիվ կլինեն, ու մեր խնդիրը պարենային անվտանգության տեսանկյունից նաեւ լինելու է այն, որ մենք չենք ունենալու ընդհանրապես Խոպան հողեր։ Շնորհակալ եմ։ Եվ այսպես փորձենք նախ հասկանալ, թե ինչ է նշանակում Խոպան հողեր։ Զրուցում ենք գյուղատնտես խորհրդատու ագրովոլորտի փորձագետ Վահագն Տերնակալյանի հետ։ Բացատրեք մեզ, խնդրում եմ, ինչ է նշանակում Խոպան հող։ Հողակտորը, որը երկար ժամանակ չի մշակվել, ասում ենք դրան Խոպան հող։ Դեռ ինքը արդեն իր սեփական միկրոկլիմա, սեփական բիոզանգված ամեն ինչ ընդեղ կա, որ ինքը հարմարվել է այտենց, թե մոլախոտների կազմով, թե վնասատուների, եւ ինքը իր համար ապրում է։ Այդ որ դուք վերցում եք Խոպան հող ու փորձում եք դա վերածել գյուղատնտեսական նշանակության հողերի, այստեղ միշտ գալիս է այն փաստը, որ հիմա չեն խոսում ագրոտեխնիկական աշխատանքները։ Այսինքն դիցուկ ենք ունենք հողակտոր, որ մշակվում էր, այսինքն այնտեղ մենք գալու ենք քար հավաքանենք, մելիորացիան անենք, հետո անել ենք մակերեսային վար, որ ավելի էժան է։ Երբ որ դու ունես Խոպան հող, դու չգիտես ընդ էի արմատային համակարգը ոնց է, արդեն արկա բույսերի։ Պետք է անես խորը վար, խորը վարը կրկնակի, եթե ոչ երակի թանգա մակերեսային վարից, որ պետք է սենց տենես գյուղացին վճարի։ Ես դրա համար այդ կետերից մեկում հարցնում եի։ Լավ, Խոպան հող եք ուզում, որ մշակեն, որ արտացում չտակ առաջի եւ երկրորդ, լավ, երրորդ տարին չտակ, բայց այդ ագրոտեխնիկական աշխատանքներով անել, այնտեղ վարեն կարող այնքան քարը դուրս գա, որ այդ պրոցեսը շատ թանգանա։ Հետո իրենք ասում են ցանքաշրջանառություն, ես դե հարցում եմ, իսկ ո՞նց են ջրելու, որովհետեւ եթե դու հացազգի ես ցանե, ասենք ցորեն, մյուս տարի գարի, դա չեղավ, որ դու ցանքաշրջանառություն արեցիր, հացազգին մնում է հացազգի։ Հիմնականում փոխում են պալարավորի հետ, որ մեկը մեկին դեղ հերբիցիդի կիրառումն էլ է փոխվում, ու դենց ավելի որակով ես ստանում, բայց եթե ինքը չջրովի տարածքա, դու չես կարող ուրիշ բան, ամեն դեպքում ինձ հայտնի չի այլ պրոդուկտ, որը նարա մշակել անջրդի օղը, իսկ եթե ջրովի ես, հարցում եմ, իսկ որ ավազանից եք ջուրը տալու։ Եթե էլի Սևանին են անդրադառնալու, անցած տարի հիշում եք, կանաչեց Սևանը, էվտրոֆացիան
Авели азурации, ну и хантире кельни, авели мец масштаби, у ченка она луканас, некоторые экологи каналят кумена. Я вас ми наравортай сакан рискерит, смейка, я те амур сари ханк сксетин Артина Ханел. Да, нашана куме вор, евас ми риск ка севане джири ахтотуннери, дук падгирасмек, радиоактив тарель хайтнемен лечуму мек дрянов джирен коринак цорен, у хето инчек мек утелу. Са искапес барина ина ватангутян ханти, са азгайна ватангутян ханти е артен. Вазе товенк еколог нерин, я су еколог чем, ваки вор песим. Անցած առարկաներից ասեմ, դա շատ մեծ խնդիր է, բայց տեսեք ժամանակին Սևանը կանգնեց էվտրոֆացիայի խնդիրը, ջրի ծաղկումը, այսպես ասած, բարձր մասամբ փորձեցին կարգավորել արփա Սևանով, ջրառը կարգավորելով, որ շատ ջուր չվերցի, բայց էվտրոֆացիա բուժել հասկացություն չկա, դու ուղղակի դանդաղացնում ես պրոցեսը, մեկ այն ինչ որ իք ժամանակ հետո Սևանը ճահի չա դառնալու, ցավոք է տենց է, որտեղ ժամանակին չենք հետևել, հիմա դրան գումարած ամուլ սարի Рискера, ев, это гайд, инкемец хантира, без да тоже инкеком. Че, негатив нем са, а мы чака норен Андре Дарне, ну я не реверат, те инченк мег уту культалис. Да мег, ха, мя нашанек, волпеси дук утек макур продукт, дук петка октагорцек лавсер, петка октагорцек макур джур, петка октагорцек чист препаратнер, чист партацума, синкер. Иде, айта мена, хоре. Ой, айта мена, а вачар петуцюна читалис. Այդ ամենը կարծես թե չէ սուբսիդավորում, վարկավորում է։ Հին քխ ռեժիմի ժամանակ գյուղացուն մեին տալիս էին պարտանյութ, պարկը 6000 դրամով։ Դա ահագին օգնություն էր գյուղացուն, որովհետև նայեք, միջինը հեկտարին ծախսում է 200 կիլո ազոտակն, ճիշտը 300-ն է, բայց 200 կիլո ազոտակով պարտեն, այսինքն 4 պարկ։ Պարկի մեջ 2000-ից 2500 դրամ էժան էր ստանում գյուղացին, 10000 դրամը դա մի հատ տրակտորի մակերեսային վարը։ Այսինքն այն հիմա դա վերացել է, հիմա ասում են դուք գնեք սեր, մենք կտանք տարբերությունը, իտո ոչ լրիվ տարբերությունը, դուք կստանաք հավելյալ եկամուտ, բայց դա ոչ ստանամ, թե չեմ ստանամ, ես հարցա։ Ոչ մեկ, անջրտի հողը հիմա, եթե երաշտ տարի եղավ, ինչքան գումար ծախսել է, լրիվ կորում է այդ գումարը։ Ջրովի հողերում հլը միտեղ դու կարում ես ռիսկերը ավելի նվազել, բայց ցորենը ջրովի հողերում քիչ են, այդքան մեծ տարածքների մեջ ինք ջրովի հողերը իրոք շատ քիչ են։ Հիմա ես ասում եմ, լավ, դուք այդքան առաջարկում եք, իսկ ուղակի գյուղացուն ոնց որ արեցին ժամանակին, գնա վարկ վերցրա, սկսի մենք սուբսիդավորենք, ու այսօր իրականում մենք ունենք ավելի լուրջ խնդիր, քան այդ ցորեն, նա տեսեք, գյուղատնտեսության զբաղվողները, ովքեր փոքր օղակտորներ էին կամ ջերմոցային փոքր տնտեսություն, նրանք այսօր լուրջ խնդրի առաջ են կանգնած, բանկերը իրանց սուբսիդները անել են, որովհետև չեն կարացել վճարել, որովհետև արտահանում չկա, քիչ գյուղացին էլի մնացել է պարտքերի տակ, հաջորդ էտապն էլ օրինակ ջերմոցը ձեռից վերցնի բանկը, բանկին բան չես կարաս, ես փողը տվելա, փողը հետ է ուզում, այսինքն ստեղ գոնե այս խնդիրը հիմա լուծեն, որ այսօր հլը դաշտում պամիդորը չաճած, ջերմոցի պամիդորը իջել է 200 դրամ, դա տես մեկնարկային գին չկա, էլի միշտ հաշվում են պամիդոր, ասենք նվազագույնը 300 դրամ, միջև դաշտի պամիդորը լինի, ոչ մի բան չեն անում, ոչ մի խնդիր, որ բարձրաձայնես չեմ կարծում, էլի նույն պամիդորի պարագայում տուտա աբսոլյուտայի խնդիր կա, ոչ մի բան չեն անում, ամբողջ աշխարհում կա, ամբողջ աշխարհը աջակցում է գյուղացուն, Հայաստանում կա, Հայաստանում ոչ մի բան չեն անում, ասես ես քեզ ծորեն կտամ, դու կստանաս տարեկան 800,000 դրամ, մենք սեպտեմբերին ենթադրենք ցանեցիր ծորեն, այդ 6 ամիս հետո, որ դու 7 ամիս պետք է հավաքես այդ ծորենը, 800,000 բաշխում ես ամիսների, դա 100,000 դրամ է, դուք դրա ամսեկան, դու գյուղացուն դրանով չեք մոտիվացնի, որ ինքը գնա ձեր ուզած ծերմարը ընդարգել։ Մենք ունենք քիչ ժամանակ, հիմա ես ուզում եմ մեր զրույցը եզրափակենք կառուցողական տեսանկյունից, ինչպես դուք կվարվեիք կամ ձեր ոլորտի մասնագետները ինչպես կվարվեին։ Ես համոզված եմ, որ դուք արդեն հաշվարկել եք ճիշտ լուծումներ եւ ունեք ակնկալիք, որ վաղ թե ուշ այդ ճիշտ լուծման կգան, հնչեցրեք դրանք։ Սիրով, տեսեք, ես առաջարկում եմ, լավ, եթե սուբսիդավորում ես, դու ուզում ես գումար ծախսես, կամ պետքա դու նախապես ունենաս պլանային տնտեսություն, եթե դու չունես, հենց պետությունը պետքա մշակի, վարձի գյուղացուն, մշակի իր պարանային հարցը լուծի, ցույց տա մասնագետներին, բերի գյուղացին, տեսնի ոնց է ճիշտ մշակել, որ ինքն է շատ բերքատություն ունի, նոր պահանջի։ Իրանք ասում են, ոչ թե պետքա գյուղացուն ասել գնա ռիսկի տակ, մտի ավելի մեծ ռիսկի, որտեղ ավելի շատ գումար կա աշխատեսել, պետքա տես, ես սենց արեցի, այսքան եկան, հիմա դու էլ փորձի, դա կլներ ռացիոնալ, այն պարագայում, որ ցավոք սրտի այսօր մեր գյուղացիներից մեծ մասը չասեմ, բայց զգալի մասը ինքը կիրթ չի, ինքը չի տիրել։ Ես գիտեմ, որ դուք նաև խորհրդատվություն եք տրամադրում գյուղացին, դուք աշխատում եք անմիջականորեն։ Ես ամեն օր իրանց հետ առնչվում եմ, ամեն օր խնդիրները տեսնում եմ, ու ես, օրինակ, sense ասեմ, էլ երբ որ ինձ մեկը ասի, գիտես ինչ, ես գումար ունեմ, ուզում եմ գյուղատնտեսության մեջ ներդնում, ասենք անգամ չեմ ասի ցորենցանի,
да, амена риска ин, у амена вот хаястану, вот чека, мы табли, да, Русастане пе санца ирацис тараск чели, вор, ду версине 10000 гектар, мешаке, суду тей чека, мы тас газ. У нас Арцахом, да, чека, мы табли, то Арцахом, ворошаки субсид, Арцахом, амена покрыл, ога, который нас ксун 10 гектар, ис мермот 10 гектар, у нен, мен, харус, мартикам, папенакан, менацаснера. И мы это мест парней нам там к санхарца подключил, потому что арашин хертин, потому что у нас танц нет рекавердера, это кана хопан хохкайранца, то хенс потому что у нас мешаки, это кан. Маставори вера чадани, верцни ирвера. Воч цорене ярки. Маставори кала хор, сенг джермос мешаки интенсива игинер химнен, ну инцилани парагаем. Айсинка доктор, тумек дурсгал макур капиталистака мотецунериц. Галдепи хаманг колхоз, мики чавели петучан деремец ацнек эс волортум, воровете в аранзрах на раборче. Айл тарберек чикарни, это дузме, с гюгатом тестуну, мима мерхенай меч, мец маса гюгатом тестуну, да, инкнин лав чиарте. Авели мец ацнес, драме масна бажина гюгатом тестуну, эм пар уэткан рискеров, да карцуму, ваки, шац хала сенцасем, айл барчасем. Дра похаран, это субсидия воровортвер, нуин. Интенсив айгинери хинман вора, вор хамек анач масан авелен, экологикан харцер евайлен, угортумен цорен имеч, вор миян лудзума парнен аватангусен харц, байц асмен, вор дагюгацун лавуцун, дагюгацун лавуцун чи, да петуцяна кара лав лини, инч вор чен чин токосов, байц ате петуцяна эткан гумар патраст, ма аткаснен, эткан гумари, торинка верцни хаул эктар мешаки, ма атканц мотивасни, вор тес ес ареци, има дуара, ес кез эджаманак кокнем, карцун да авели чишкелни, кан ваки гюгацун асел, ай вор ду ес мешакес, ду элку тонна это электронно, кстати, солярка сута. Я чем хаватом, а кез практик чем то седа. Это есть селем электронно, вор хавак мы без дали, но мы хазарить смеку, а спец асас бахти бельман. Арзе, хасканали, айс пахидруча, хасканали, хантирнере, теснег, те ворканова, канжалурка, линензер, хорушнерин, е ворканов, джан карта, солвен, апага, размовара, канцер, агрерим, шнуракале, мекнабану, сунери, хамар, харгели, харусади, тогне, мекзерус, мейгавро, волорти, порсагет, кюатам, тес, хорур, тату, вахаган, терна, галяни, хет. Анснек Альтеманери. Вершерес караварусюн на дежгохелер, вор димакнере лавчем вачарвом, е ворка ворошаки профицит, е винчанель драхет, е ваха маснагетнере галисен иренц хорушнеров, арачаркнеров, масна ворапес. Арцахи ишханутюнере, арцахи жоворти ануниц, арцаху мартадерват бежишкакан нашанакутян параганер, кугаркен Калифорния наханг. Окнелу миатиал наханнери барекам жовортин, Եվ մեր հայրենակիցներին կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարում։ Միացյալ Նահանգներին մարդասիրական օգնություն ուղարկելու գաղափարը պատկանում է քաղաքագետ Սուրեն Սարգսյանին, ով նշել էր, որ ամենահարմար պահն է, որպեսզի Արցախը օգնության ձեռք մեկնի Միացյալ Նահանգներին, այս կալով ևս մեկ անգամ ապացուցելով, որ Արցախը չճանաչված, բայց և ինքնավար և կայացած պետություն է։ Միացյալ Նահանգներում կորոնավիրուսի երկրորդ ալիքն է մոլեգնում։ Պանդեմիայի ճիրաններում ԱՄՆ-ն շարունակում է ֆինանսապես աջակցել Հայաստանին ու Արցախին, սակայն շուտով Արցախը ևս ձեռք կմեկնի Միացյալ Նահանգներին։ Օրեր առաջ ամերիկագետ Սուրեն Սարգսյանը հանդես եկավ առաջարկությամբ Made in Արցախ վերտառությամբ դիմակներ ու ալկոգել ուղարկել Միացյալ Նահանգներ, կարևորելով այն, որ Արցախը պատմական հնարավորություն է ստացել ցույց տալու, որ չճանաչված, բայց կայացած պետություն է։ Ինչպես գիտեք, կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակը Միացյալ Նահանգներում ամենածանրն է ամբողջ աշխարհում, վարակագիրների քանակը բավականին շատ է և տարածվել է ամբողջ Միացյալ Նահանգներում, առանց բացառության բոլոր նահանգներում կան կորոնավիրուսով վարակվածներ և գիտեք նաև, որ չնայած այս ամենին Միացյալ Նահանգները այդուհանդերձ շարունակում է ամբողջ աշխարհին օգնություն տրամադրել, այսինքն այն պետություններին, որոնք դրա կարիքն ունեն, շարունակում է օգնություն տրամադրել, այդ թվում նաև Հայաստանի բնականաբար օգնություն տրամադրվեց, մի քանի միլիոն դոլարի մասին է գնում խոսքը, կարծում եմ այս օգնությունը դեռևս շարունակական է լինելու։ Ինչ վերաբերում է Արցախին, ինչու ինձ մոտ այդ միտքը ծագեց, որպեսզի օգնություն տրամադրի Արցախը հենց Միացյալ Նահանգներին, որովհետև չնայած Արցախը չճանաչված, բայց եւ այնպես կայացած պետություն է եւ պետք է հաշվի առնենք նաեւ այն հանգամանքը, որ Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետությունից զատ միակ ուրեմն պետությունն է, որ ուղիղ օգնություն է տրամադրել Արցախին, ամենատարբեր ծրագրեր է ֆինանսավորել, որոնք իրականացվել են Արցախում, այդ թվում Ստեփանակերտի խմելու ջրի համակարգ, հականազարդման ծրագիրը եւ այլն։ Չմոռանանք, որ թե ադրբեջանական եւ թե թուրքական լոբիստները շատ երկար են պայքարել Միացյալ Նահանգների կողմից Արցախին տրամադրվող ուղիղ օգնության դեմ։ Նաև կարևոր հանգամանք այն, որ Ադրբեջանը մի քանի ինքնաթիռ օգնություն է ուղարկել Միացյալ Նահանգներին,
Եվ սա նույնպես պետք է հաշվի առնել, եւ կարծում եմ, որ հենց Արցախը պետք է լինի բալանսավորող կողմը այս օգնության տրամադրման, եւ ես առաջարկել եմ, որպեսզի Արցախի Հանրապետությունում արտադրված ալկոգելներ, դիմակներ եւ այլ այսպիսի պարագաներ առաքվեն Միացյալ Նահանգներ, թեկուզ հենց Կալիֆոռնիա, Լոս Անջելեսի քաղաքապետարանի ենթադրենք հենց անունով, մարդասիրական որպես օգնություն, որոնց վրա նաեւ գրված կլինի From the people of Artsakh, այսինքն Արցախի ժողովրդից. Սա կարծում չափազանց լավ եւ ժամանակին կլինի, մանավանդ հաշվի առնելով, որ այս հանգամանքը կարող է օգտագործվել մեր լոբիստների կողմից, ոչ միայն որպես օգնություն, այլ նաեւ որպես ցույց տանք Միացյալ Նահանգներին, որ բարդ ժամանակահատվածում նաեւ փոքր պետություններ, ճանաչված պետություններ, ինչպիսի որ Արցախն է, կարողանում են օգնության ձեռք մեկնել, եւ սա յուրահատուկ միասնականության եւ միավորման, այսպես ասենք, քայլ է բոլոր պետությունների կողմից վիրուսը հաղթահարելու համար, ի տարբերություն ենթադրենք նույն Ադրբեջանի, որը որ կորոնավիրուսի օրերին առավել ագրեսիվացել եւ ակտիվացել է շփման գծի ամբողջ երկայնքով։ Առաջարկությունը ժամեր անց ստացավ իր արձագանքը։ Արցախի Հանրապետության ովի պատգամավոր Դավիթ Մելքումյանը Facebook-յան գրառմամբ հայտնեց, որ պետական համապատասխան կառույցների ղեկավարների խորհրդարանի նախագահի, պետնախարարի, ԱԳՆ նախարարի հետ կառուցողական քննարկումների արդյունքում համաձայնություն է ձեռք բերվել Արցախի ժողովրդի անունից Արցախում արտադրված բժշկական նշանակության պարագաներ ուղարկել Կալիֆոռնիայի նահանգ, օգնելու ԱՄՆ բարեկամ ժողովրդին եւ մեր հայրենակիցներին կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարում։ Օգնությունն իհարկե մեծ չի լինի եւ խորհրդանշական բնույթ կգրի, բայց դրանով Արցախի Հանրապետությունը իր հնարավորությունների սահմաններում կմիանա COVID-19-ի համավարակի դեմ համաշխարհային պայքարին։ Եվ գաղափարի համար ցանկանալի հատուկ շնորհակալություն հայտնել քաղաքագետ Սուրեն Սարգսյանին։ Նախաձեռնությունը հավանության է արժանացել ու քննարկումների ալիք բարձրացրել ամենատարբեր մակարդակներում։ Արդյոք Made in Արցախ ապրանքը չի բողոքարկվի Բաքվի կողմից եւ չի ընդունվի հաշվի առնելով այն, որ Եվրոպա կամ Միացյալ Նահանգներ այդ պիտակով ապրանք չի արտահանվում։ Տարբեր մարտիկ է դրա այդ բախվել են, տարբեր ապրանքատեսակներ, որ Արցախից տարել են, չեն կարողացել այնտեղ վաճառել, բայց այստեղ էական տարբերություն կա։ Եթե մի դեպքում խոսքը գնում է ապրանքի վաճառքի մասին, մյուս դեպքում խոսքը գնում է հումանիտար օգնության մասին, հումանիտար աջակցության մասին, այստեղ կարծում եմ խնդիր չի լինի, նույնիսկ եթե այստեղ էլ խնդիր լինի, ապա նորից կարծում եմ կարող ենք կիրառել այն տարբերակը, որի մասին արդեն ասացի, գրված կլինի արտադրված Հայաստանում, բայց պիտակների վրա կարող ենք գրել, որ Արցախի Հանրապետության ժողովրդի կողմից, հա, կարծում եմ չափազանց տեղին եւ ժամանակին արված մեսիջ կլինի, որը մենք պետք է ուղենք Միացյալ Նահանգներին։ Իհարկե միշտ կա դրա մտավախությունը եւ Արցախի իշխանությունները հատկապես արտաքին քաղաքականություն իրականացնող իրավիճակները միշտ զգուշությամբ են վերաբերվել այս հարցին, քանի որ տարբեր փուլերում Ադրբեջանի իշխանությունների կողմից փորձում էր բլոկ դրվել, բայց իմ կարծիքով սա այն հարցը չի, խոսքը վերաբերում է հումանիտար օգնության, եւ սա շատ լավ առիթ է նաեւ ցույց տալ ամբողջ աշխարհին, որ մենք անտարբեր չենք։ Արցախի Հանրապետությունն իր հնարավորությունների սահմաններում կմիանա COVID-19 համավարակի դեմ համաշխարհային պայքարին, եւս մեկ անգամ ապացուցելով, ընդգծելով ու հաստատելով, որ թեպետ չճանաչված, բայց կայացած պետություն է։ Մարիամ Փոքրիկյան, Արմնյուս։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք ևս մի կարևոր թեմայի, որը կարծես հաղմուկ բարձրացրեց վերջին 3-4 օրվա ընթացքում։ Դա Հայաստան-Ռուսաստան հարաբերություններն են, ավելի ճիշտ թվացյալ հակառուսականության ալիքը։ Ինչու թվացյալ, որովհետև բազմաթիվ փորձագետները ասում են, որ մեկ սյուժեն ցուցադրված որևէ մի հերոս ալիքով, անգամ եթե դա պետական հերոս ալիք է, դեռ չի նշանակում հակառուսականություն։ Սակայն, եթե չլիներ Ռուսաստանից արձագանք, որը եղավ, եւ բավականին սուր արձագանք եղավ, եւ ահա այստեղ լուրջ տեղիք տվեց կասկածների, արդյոք սա պատահականություն էր, արդյոք սա հրահրված չէր, ինչպես են տեխնոլոգիաների միջոցով հանրությանը բերում հակա կամ պրո տրամադրությունների։ Իմ ընկերներից մեկը ժամանակակից հայ երիտասարդական շրջանակների մտավորականներից մի օգտատեր, Սեթրակ Մկրչյանը, մի հիանալի գրառում տեղադրեց Facebook-ում, որը հիմա կկարդամ ձեզ, շատ տիպիկ և դիպուկ բնորոշում էր. Հայաստանը արջի և գայլի միջև։ Հայաստանի արտաքին վեկտորը փոխելը հեշտ գործ չէ, բայց լավ է, որ ճիշտ պահին կողքիդ են հին և բարի ընկերները, ովքեր այդ գործին լծված են արդեն ոչ մեկ տասնամյակ։ Եվ պարզվում է, լուծում կա, ժողովուրդը ինքը պետք է կայացնի այդ որոշումը։
խփում ես անգլուխ եւ անհերատես արջին այնքան, մինչեւ նա կանգնում է ոտքի եւ քեզ քացի է տալիս։ Հանրային տրամադրությունները պատրաստ են։ Տեխնիկայի գործ է։ Պետք է տնորինես գործադիր իշխանության, հետո օրենսդիր իշխանության, հետո դատական իշխանության, հետո կտրում ես այլընտրանքային ձայները արտահայտող ալիքներ, ընթացքում ոչ կոշտ եւ կոպի ձևերով անում ես ամեն ինչ, որ արժե մի օր քեզ ապտակի, ժողովուրդը ինքն է կանգնում ոտքի, դնում ես վերոնշյալ արջին պատկանող լծակները ազգայնացնելու հարցը, ժողովուրդը քո կողքին է, կողմ է ինքնավարությանը, դեմ է ծուռվիզ ապրելուն, դնում ես ռազմաբազան փակելու հարցը, ոչ լծակներդ կիրառում ես, կասեցնում ես մի շարք միջպետական համաձայնագրեր, ռազմաբազայի երկարաձգման պայմանագիրը եւ փակում այն։ Փաստն այն է, որ այդ դեպքում այս արջը որևէ լծակ չի ունենա ազդելու այդ որոշումների վրա։ Որքան էլ պնդեմ, որ Ռուսաստանը մեզնից լավ է գիտակցում, որ մենք իրար պետք ենք եւ իր շահիճ կորցնելու համար չի կորցնի Հայաստանը։ Իրականում կկորցնի, քանի որ չի կարողանա որևէ կերպ հակազդել։ Հին եւ բարի ընկերները պնդում են, որ այդ օրը Հայաստանը իրոք կդառնա անկախ եւ ինքնավար։ Քշում ես արջին եւ օգնությունը կգա, աջակցությունը կլինի։ Արևմուտքը մեր կողքին է։ Արևմուտքը այս ամենին հետևում է եւ իրոք ցանկանում է, որ Ռուսաստան տարածաշրջանում չլինի։ Դրա համար հանդուրժում է այն ամենը, ինչ անում ես, լռում եւ ժպտում է։ Ով պնդում է, որ այդպես չէ, նույն տրամաբանությամբ պետք է պնդի, որ սառը պատերազմ չի եղել։ Ռուսաստանի շուրջ բոլոր պետություններում իրենց ազդեցությունը ավելացնելու քաղաքականությունը իրական չէ։ Նույնը վերաբերում է Չինաստանին, նույնը վերաբերում է Միացյալ Նահանգներին։ Գլոբալ մեծ խաղը այդպես են խաղում, հաղթում կամ պարտվում։ Գեոքաղաքականությամբ, որով մենք չենք զբաղվում, ինչպես ասում է երկրի տերը, զբաղվում են մեզանից բոլորը, բացի մեզանից։ Եվ իրենց շահն է Ռուսաստանի թուլացումը, մերձավոր արևելքից հեռացումը, Կովկասից հեռացումը, էներգառեսուրսների ճանապարհներից հեռացումը, Իրանից հեռացումը, սրանից յուրաքանչյուրը տեխնազուականի մի առանձին թեմա է։ Մեր հինդ եւ բարի ընկերները միայն լռում են, կամ իրենք էլ չեն գիտակցում, ինչը կասկածում են, որ արջից բացի կողքի կանգնած է գազազած մի գորշ գայլ, ով երբևէ չի էլ թաքցրել, որ դու իր համար ոչ թե մրցակից ես կամ թշնամի, այլ ստրուկ։ Ստրուկ են իր համար բոլորը, ովքեր գտնվում են իր կողքին։ Հունաստանը, Սիրիան, Լիբանանը, Կիպրոսը, Իրաքը, Լիբիա, բոլորը, ովքեր ժամանակին մաս են կազմել Օսմանյան կայսրությանը։ Եթե Թուրքիային ոչինչ չի կանգնեցրել իր պետական, պաշտոնական, ազգային զորքերը չոր եւ կոպի ձևով մցնել ինքնավար այդ բոլոր պետությունների տարածքներ մեր օրերում 21-րդ դարում, որտեղ ուզում են թող բողոքեն, մակ կլինի, որտեղ ուզում է լինի, առավել եւս չի կանգնեցնի թուրքական բանակը մցնել Հայաստան ռուսական բազայի փակվելու հաջորդ իսկ օրը։ Իսկ դրա հաջորդ օրը Երևանի հրապարակում կազմակերպել ռազմական շքերթ գետնին նետված հայկական դրոշների վրայով։ Հիմար են նրանք, ովքեր կարծում են, թե Եվրոպան մեզ կոգնի։ Եվրոպան Կիպրոսին, Եվրամիության անդամ, չի կարողանում օգնել արդեն գրեթե 50 տարի իր տարածքը ազատել թուրքերից։ Հիմար են նրանք, ովքեր կարծում են, թե Միացյալ Նահանգները մեր կողքին կկանգնի։ Միացյալ Նահանգները իր ՆԱՏՕ դաշնակից Հունաստանին չի օգնում։ Եթե բառացի ամեն օր Թուրքիայի զորքերը մուտք են գործում Հունաստանի տարածք, ձերբակալում նավեր, առաջ տանում իր զորքերը զբաղեցնելով Կիպրոսի նավթային պաշարները ծովում, կոտորում քրդերին այն տարածքներում, որտեղ ըստ Միացյալ Նահանգների իր համար գերկարևորություն ունեն։ Անգլուխ արջին մեր միակ ընտրանքը գազազած գայլն է։ Ու եթե այդ արջին այսօր թեթև մտրակելով հավատում եք, որ ավելի ու ավելի եք կայանում որպես ինքնավար պետություն, ապա մեր վիճակը ոչ թե տխուր է, այլ սա Հայաստանի Հանրապետության վերջն է, այն տեսքով, այն սահմաններում, այն միջազգային կարգավիճակով, որը մենք ունենք ԽՍՀՄ փլուզումից ի վեր։ Ինքնավարությանը չեն հասնում վառելով ամենը, ինչ տեսնում ենք։ Մեզ վրա օդից ընկավ անկախություն, երբ Սովետը փլուզվեց, ապա իրոք ինքնավարությունը մնաց օդից կախված, եւ ինքնավարության համար մենք պետք է պայքարենք։ Այդ պայքարը չպետք է լինի ցույցերով, գորգորալով, մեդիա արշավներով, սա ուրիշ պայքար է։ Ինքնավարությունը պետք է ձեռք բերել երկար տարիների աշխատանքով,
հարստանալով, պնդանալով, բնակչությունը ավելացնելով, ու երբ մեր ՀՆԱ-ն լինի այսօրվանից մի 50 անգամ շատ, իսկ բնակչությունը առնվազն 30 միլիոն, մենք կարող ենք թե Արչի և թե Գայլի հետ խոսել, ինչպես հավասարը հավասարի հետ։ Պարզաբանում պահանջող հայացքով ինքնավարություն ձեռք չեն բերում, ոչ էլ խնդրելով աշխարհի այլ ուժերի աջակցությունը, այն դեպքում, երբ վերջիններս մեզնից ոչինչ ստանալու, պահանջելու, շահագրգռված լինելու չունեն։ Մեր միակ ճանապարհը այսօր 10 տարի առաջ և 20 տարի առաջ ու 30 տարի առաջ դաժանակիր աշխատանքն է, կրթությունը և աճը դեպի վեր, դուխով, բայց անզեն վիճակում երկուսի հետ են հակառակվելը կբերի նրան, որ Արչը ողնաշարդ կկոտրի, Գայլն էլ մասունքներդ կուտի և հետքը չի թողի երկրագնդի վրա։ Ահա այսպիսին էր մտավորական Facebook-յան մի օգտատեր Սետրակ Մկրտչյանի գրառումը, որը ես ձեզ համար ընթերցեցի։ Պատահական չէր այս ընթերցումը, մենք հիմա զրուցելու ենք այս թեմայի վերաբերյալ քաղաքական վելուսաբան Հայկ Խալաթյանի հետ։ Բարի լույս, Հայկ։ Բարի ձեզ։ Ինչու այս ամենը սկսվեց։ Արդյոք ընդամենը մեկ հեռուստատեսության ցուցադրած որևէ մի տեսանյութ կարող է առաջացնել հակառուսականության ալիք, և ինչու մենք ստացանք արձագանք Ռուսաստանից, չէ՞ որ Հայաստանը փոքր պետություն է, մասնավոր մի հատված է, ԶԼՄ-ներում արտացոլված մի փոքրիկ սյուժե է, արդյոք Ռուսաստանը ունի մտավախություն, որ այսպիսի արձագանք ստացանք, խոսքս Նավալնիին ցուցադրելու մասին է։ Ես չեմ կարծում, որ դեռ արձագանք կա, որովհետև Սալավյովին դա չի կարելի անվանել, որ դա օֆիցիալ կացիկն է Ռուսաստանի։ Արձագանքի մասին մենք կարող ենք իմանալ ուրիշ գործողություններից, թե վերին լարսում խնդիրներ, թե զենքի վաճառքում խնդիրներ, զենքի մատակարարում։ Ես շնորհակալ եմ ձեզ այս արձագանքի համար, որովհետև փաստացի դուք հիմա ասում եք շատ կարևոր մի բան, պետք է հուզական դաշտից դուրս գալ հայտարարություններից և հռետորաբանությունից և դատել հարաբերությունների մասին ըստ գործի, ըստ իրական փաստերի, իսկ իրական փաստերը դա վերին լարսն է, ռազմաբազան է, էներգակիրների գներն են, ռազմատեխնիկայի տրամադրումն է։ Այո, այդպիսի հարցը, որովհետև կարելի ասել, որ հաճախ որոշակի մեսիջներ ուղարկում են այդպիսի լրագրողների կողմից, ինչպես են Սալավյովը, Կիսելյովը, մնացածը, բայց պետք է հասկանալ, որ հաճախ նաև մի իրական քաղաքականության Ռուսաստանի շատ տարբեր է, քան այն, ինչ հերոսատեսությունից ասում են։ Ես գիշացնեմ 2014 թվականի ինչ ռադիկալ հայտարարություն էին անում հերոսատեսությամբ Ռուսաստան-Ուկրաինայի նկատմամբ, այդպիսի տպավորություն է, որ վաղը միշտ ասում են, Ռուսաստանը պատերազմ է սկսել Ուկրաինայի դեմ, բայց դա հասկանալի է, որ Ռուսաստանը չի սկսի Ուկրաինայի դեմ բաց այդ պատերազմ, ու դու զարմանում ես, ինչպիսի տարբեր տպավորություն է ստեղծում մի կողմից ռուսական ռեալ քաղաքականություն Ուկրաինայի նկատմամբ, ոչ բարեդրացական, կարելի ասել նույնիսկ որոշակի գործողություն, այո, բայց մյուս կողմից էլ չէր համընկնում այն պատկերին, ինչ որ մենք ստանում ենք հերոսատեսությունից։ Դա մայր այս պարագան մենք ասում, մեկ եք սպասենք ռեալ գործողություններին, բայց որ դժգոհություն կա, դա ակնհայտ է։ Եթե դա լիներ որևէ հասարակ հայկական հերոսատեսական կոմունիստում, այդպիսի վերաբերմունք չենք ակնկալի, կհասկանայինք, որ այո, կարծում եք խնդիրն այն է, որ դա հանրային հերոսատեսությունն է։ Ու ոչ միայն հանրայինը, որովհետև մենք տեսնում ենք, որ ես չեմ սիրում գործընկերներին երբեք քննադատել, բայց պետք է նշեմ, որ խմբագրական քաղաքականություն կա, ու մենք հասկանում ենք, որ ոչ բոլոր հարցումը, նա եթե վերցնենք ինչպես է մենք լուսաբանվում ներքաղաքական կյանք Հայաստանի, միշտ չէ, որ օբյեկտիվ և անկախ լուսաբանում ենք։ Հասկացա, բայց այստեղ թույլ տվեք մեջ բերեմ հակակշիռ խոսք, որը որ մենք լսում ենք դրանի պատասխան, սովորաբար որ այնպես չէ, որ Ռուսաստանի ԶԼՄ-ներն են միշտ շատ բարեհաճ եղել մեր քաղաքական գործիչների նկատմամբ, մենք այնտեղ ենք նկատել տհաճ արտացոլանքներ, տհաճ մարդկանց խոսք տրամադրել և օրինակ հայկական դից տանող քաղաքական գործիչներ են բազմաթիվ անգամ եղել, ստացվում է պարիտետ ենք պահում, հավասարակշռում ենք, իրենք էլ են արել, մենք էլ ենք արել։ Ստեպեկը մի քիչ մեր քաշային տարբերությունները հասկանանք, մեկ և երկրորդը, Ռուսաստան ունի սպեցիֆիկան, հիմա լավը թե վատը, այդ սպեցիֆիկան այն է, որ այդպիսի բացահայտ հարաբերությունների պատժումը, ռուսերեն ասած սանդուրակ ոճով, ընդունելի չի։ Ես գիշացնեմ, օրինակ մի քանի տարի առաջ, եթե հիշում եք, Զվեզդա հեռուստաընկերությամբ հակահայկական սյուժե էր Գարեգին Նժդեի մասին, հիշում եմ, ահ ոնց կայքից հեռացվեց,
Եվ ներերություն խնդրեցին անգամ։ Այո, բաց է, որ դա կուլիսների հետևից բանակցություններ էին վարել։ Ես իհարկե չէի ուզենա, որ մենք երբևէ որևէ սյուժե հանենք եթերից եւ ներերություն։ Հասկանում եմ, բայց Ռուսաստանի սպեսիկ բաներն, եթե քո դուրը չգաց, այնինչ կատարվում է, եթե դու թեպետում ես ոգի մոտ նորմալ հարաբերության Ռուսաստանի իշխանության, շատ հեշտ այդ հարցը կարելի է հանդիպել, առանձին խոսել եւ հասել, որ դա չի նպաստում հայ-ռուսական բարեկամության։ Եթե մենք մեդիադաշտում վաղը մյուս օրը Ռուսաստանից այլևս չենք կարող պահանջել հանել կայքից որևէ բան կամ ներողություն խնդրել, որովհետև Ռուսաստանը կասի, դու էլ ես քեզ զեվ պահում։ Չէ, բացի դրանից, հասկանում եք, էլ եմ ասում, ստե հարցը սա է, դա մեսիջը հայկական իշխանության է կողմից, թե կարելի ասել լրագրողների այդպես տեսնում են հարցը։ Դե նույն բանը կարող են պատասխանել, ձեր պատասխանը ձեզ վերադարձնեմ։ Ռուսաստանի իշխանությունները պիտի նայեն ոչ թե մեդիա արշավներին, այլ իրական գործողություններին։ Իրենք էլ են դատում մեզ ըստ մեր գործողությունների, ոչ թե ըստ սյուժեի, որը հայտնվեց հեռուստատեսությունում։ Հիշում եք, նույն հիշենք նույն Լավրովի հայտնի հացած, ну, հացի պատասխանը, երբ նա հիշեց, որ ասած միշտ պետք է։ Ես հիշում ձեզ էր պատասխանը։ Այո, որ երբ որ պետք է դուք հիշում եք, որ դաշնակից ենք, երբ որ պետք չի մոռանում եք։ Ես պատկերացնում եմ ձեր վիճակը, երբ որ դուք Ռուսաստանի արտգործնախարարից նման բան լսեցիք։ Անսպասելի, որտեղ շատ էմոցիոնալ էր, ես ասեմ, միջև այդ շատ հանգիստ են ապացում, նույնիսկ Ղարաբաղի հացը այդպիսի տպավորություն, ոնց որ նախորդ գիտել հացի մասին, բայց այդ վերջի հացը ես պետք է խոստովանեմ, որ ձեզ չեմ պահանջել հաց։ Այսինքն նախապես չեք համաձայնեցրել, չեք ներկայացրել ձեր հարցերը։ Այո, այդպիսի էմոցիոնալ պատասխան Ռուսաստանի արտգործնախարարի, որտեղ միջև այդ կարելի ասել մեկ ժամ նա շատ հանգիստ, ամենը տարբեր հարցի պատասխանը շատ հանգիստ։ Ոնց էս տպավորությունը, որ նա ցավոտ կողմին կպա, որտեղ ինձ էլ եմ ասում, վերադառնում Ռուսաստանի սպեցիֆիկային, Ռուսաստանի արտգործնախարարը իր բարեկամ կամ նեյտրալ երկրների հետ կյանքում թույլ չի տալիս այդպիսի բացահայտ հացեր հնչեցնել։ Նրանք սիրում են միշտ ավելի կուլուարներում առանձին հանդիպեն եւ քննարկեն այն խնդիրները, որոնք կան։ Եվ հիմա այս պարագայում որքանով տրամաբանական կլինի խոսել առհասարակ հակառուսական ալիքի մասին, դուք նման նախադրյալներ տեսնում եք, թե չէ։ Հայկական հասարակություն տարբեր կարծիքներ կան։ Պետք է դա փաստ է, որ ոչ բոլորն են Հայաստանում լավ դամադրված Ռուսաստանին։ Ես կասեի, ոչ բոլորը մասնավորապես կառավարությունում։ Աշխատակազմի կեսը ժամանակին նկատվել է հակառուսական, հակապուտինական ցույցերում։ Հասկանում եմ, բայց պետք է հիշենք նույն այն մարդիկ իշխանության գալուց հետո, այ ինչն է վկայում կարևորության մասին Ռուսաստանի հարաբերություն, որ մարդիկ, որոնք միջև այդ ամբողջ ինձ քաղաքական կյանքը քննադատել են Ռուսաստանին, կտրուկ փոխեցին իրենց դիրքորոշումը եւ հայտարարեցին, որ ոչ ԵԱՏՄ-ից են մենք դուրս գալիս, ոչ ՀԱՊԿ-ից են դուրս գալիս եւ շարունակելու ենք համագործակցության Ռուսաստանի։ Եվ Վլադիմիր Վլադիմիրովը չի սիրելի է եւ շատ հարգելի։ Չէ, նույնը հասկանալի է, ժամանակ ասում, մենք ամենասկզբից դուք նշեցիք, որ պետք է պրագմատիկ լինել։ Ռուսաստանը կարող է լինել լավը, վատը, բայց մենք պարտավոր ենք նաեւ ունենալ լավ հարաբերություն, որովհետեւ մենք բարդ ռեգիոնում ենք, նա մեր գլխավոր առողջապահական տնտեսական պարտներն է։ Ինչպես ասում էր Սեթրակը Մկրտչյան, արջի ու գայլի միջև ենք։ Ես այդ դեպքում միշտ ասում եմ, եկեք հիշենք փաստերը, նույն Վրաստանի օրինակը, որ նրանք խոսում են։ Նայեք, էմբարգոյից հետո ռուսական, ինչ վրացական գինին եւ բորժոմին գնաց Եվրոպա, հենց մի քանի տարի հետո բացվեց ռուսական շուկան, հիմա մոտ 80%-ն է բորժոմի Ռուսաստանում վաճառվում, կեսից ավելին է գինու վաճառվում Ռուսաստանում, իսկ ինչու Եվրոպայում չառնում։ Բոլորս հասկանում ենք, որ յուրաքանչյուր բիզնեսմեն կուզի նա իր ապրանքը վաճառի Եվրոպայում, որ ավելի թանկ է, ավելի եկամտաբեր կլինի։ Բայց պետք է հասկանանք, որ կա ավանդական շուկաներ, կան ավանդական տնտեսական կապեր, եւ դա մի օրվա, երկու օրվա, 10 տարվա հարց չէ։ Հիմա եկեք ուրիշների սխալների վրա սովորենք եւ չկրկնենք ուրիշների սխալները։ Այնուամենայնիվ փորձենք հասկանալ եւս մի կարեւոր բան։ Մենք երկար ժամանակ, մենք, ես եւ դուք միասին ծանոթ ենք արդեն տարիներ շարունակ եւ Ռուսաստանը փոքրինչ ավելի լավ ենք ճանաչում, քան շատ-շատերը։ Եվ մենք նկատում ենք մշտապես մի խնդիր՝ մեր ներկայացվածությունը ռուսական ԶԼՄ-ներում, ռուսական մեդիա ռեսուրսների, ես նկատի ունեմ կառավարողների, ես նկատի ունեմ աշխատողների մակարդակով, ես նկատի ունեմ գաղափարների արտացոլման, հա, Հայաստանի ճիշտ ձևով ներկայացման, Հայաստանի շահերի առաջխաղացման տեսանկյունից մենք շատ քիչ դաշնակիցներ, կողմնակիցներ ունենք եւ շատ վատ ենք աշխատում ռուսական մեդիադաշտի հետ։ Եթե մենք ուզում ենք, որ մենք լինենք լսելի, պետք է ոչ թե մուննատ գալ դիմացինի վրա, այլ աշխատել այն ուղղությամբ, որ քո շահերը իր համար լսելի լինեն եւ արտացոլվեն իրենց մեդիաներում։ Բայց դրա հետ մեկտեղ արդյոք Ռուսաստանը չի կարող նույն մեղադրանքը մեզ ներկայացնել, որ մեր Ռուսաստանի շահերն էլ առանձնապես մեր մեդիաներում
լիարժեք արտացոլված չեն։ Եվ այստեղ ես եւ դուք բազմաթիվ անգամ համեմատականներ ենք անցկացրել այն կառույցների հետ, որոնք որ աշխատում են Հայաստանում, օրինակ տարբեր մշակութային լեզվական կենտրոններ, ռազմավարական կենտրոններ, ուսումնասիրությունների կենտրոններ, համեմատում ենք, թե ինչպես է աշխատում Ռուսաստանը այստեղ դեսպանատան մակարդակով եւ մնացած կողմեր, եւ օրինակ ինչպես է աշխատում Միացյալ Նահանգների դեսպանատանը։ Եվ բազմից ենք մեր ռուս գործընկերներին ասել, որ թերանում եք, սիրելիներս, թերանում եք, մենք չենք կարող ամբողջությամբ անել ձեր գործը, ձեր փոխարեն։ Ինչ գործունեություն եք դուք ծավալում, արդյոք արդյունավետ եք դա գնահատում, դուք զուգահեռներ անցկացրիք Վրաստանի, Ուկրաինայի հետ, արդյոք այդ նույն պրոցեսները ստեղ չեն կատարվում։ Մի տեսակ վակուում եմ նկատում, որը արագորեն լցնում է այլ ոչ ռուսական կողմը, լինի Եվրոպան, լինի Ամերիկան, լինի Չինաստանը, լինի Իրանը։ Նաև եթե ուտենց քննարկումն է գնում անակ Ռուսաստանում փոցագետների, լրագրողների, նույնիսկ քաղաքական գործիչների, նրանք միշտ նշում են, որ դուք թույլ եք տալիս այդպես գործություն։ Ես միշտ պատասխանում եմ, որ ես կոնկուրենցիայի կողմնակից եմ, ես դեմ եմ այդպիսի ցենզորաների, սահմանափակումների, բայց ասում դուք հնարավորություն ունեք Հայաստանի հասարակությունը ինչքան էլ ասում կարծիքն եք, որ հա ռուսական որոշակի մասը, բայց շատ մեծ մասը նաև շատ դերասական է, ռուսական է դառնալված, դամա դուք ունեք առավելություն, դուք պետք է կարողանաք այդ առավելությունը օգտագործել, այդ մշակույթների կապը, ռուսերեն լեզվի իմացությունը, շատ ուրիշ հարցեր կան, որոնք մեզ կապում են կրոնական ընդհանրությունները, չէ՞ որ մենք քրիստոնյա ենք, հայկական համայնք ամնա մեծ հայկական համայնքն է այդ երկում, պետք է կարողանաք օգտագործել, դա այդ խնդիրներ կան։ Ցավոք, ես էլ եմ ասում, ուստի միայն Հայաստանի հետ կապված չէ, ռուսական խնդիրն է, որ Փափուկուժը նա մոտ այդքան էլ լավ չի ստացվում։ Այդքան էլ Փափուկ չի։ Ուրեմն միշտ պետք է հուշել, որ իր Փափուկուժի դեֆիցիտը նա միշտ կոմպենսացնում է այլ իր կոշտ ուժի միջոցով։ Միջոցով։ Դամա մենք տեսնում ենք նույն Ուկրաինայի վրա, ասես ես չեմ ասում, որ մենք պետք է վախենանք եւ դրա պատճառով ինքնուրույն սուվերեն քաղաքացիություն չփորձենք վարել։ Ես ասեմ ուրիշը, մենք պետք է փորձենք առավելագույն օգտագործել այն պլյուսը, որը մեզ տալիս է Ռուսաստանի հետ համագործակցությունը, ԵԱՏՄ-ի անդամ լինելը, եւ դրա շնորհիվ զարգացնել նաեւ ուրիշ ուժի կենտրոնների հետ հարաբերությունը։ Կոպիտ ասած, մենք ամբողջությամբ չենք սպառել մեր հնարավորությունների շրջանակը, որ հիմա էլ փորձենք գտնել այլ դաշնակիցներ, կիսա թողելով այս դաշնակցությունը։ Այո, նայեք, հիմա թե նախկին իշխանության, թե ներկա իշխանության, միշտ խոսում ենք, մենք պետք է լինենք ամբողջ Իրանի եւ Ռուսաստանի ԵԱՏՄ-ի միջև կամ ԵՄ-ի միջև, ինչ ռեալ քայլ արել։ Մենք տեսնում ենք նույնիսկ այդ ազատ արվեստի գոտին դեր միջև հիմա շրջան զոնան չի աշխատում, ինչ է փոխվել, ոչ մի բան։ Կամ ասում ենք պետք է լավ հարաբերություններ ունենք GSP+ ունենք Եվրոպայի հետ, նաև ԵԱՏՄ-ի անդամ ենք, պետք է կարողանանք այդ օգտագործել, օգտագործում ենք, ոչ չենք օգտագործում։ Դամա պետք է այդ ամեն ինչը օգտագործել, զարգացնել, եւ այդ ժամանակ դու երբ որ արդեն դուք նշեցիք, որ ավելի հզոր ենք, թե տնտեսապես, թե քաղաքականապես, մենք կարող ենք արդեն մի քիչ ուրիշ ձև խոսալ։ Ստեղ ես միշտ նշում եմ, դա կարող է ցավոք հնչի, բայց այդ հետ խորհրդային տարածք ինձ հիշացնում է Լատինական Ամերիկան։ Եթե վատագույնի վատ սցենարով գնանք, մենք պետք է հաստատենք, որ Լատինական Ամերիկան ոչ բոլորն է սիրում Միացյալ Նահանգները, դա մեղմ ասած, գալիս է շատ ուժեղ են հակամերիկյան դրամատությունները Լատինական Ամերիկայում, եւ ինչ դա ինձ դա փոխվեց, թույլացավ Ամերիկայի Միացյալ Նահանգների ազդեցությունը Լատինական Ամերիկայի վրա, ոչ, մենք տեսնում ենք ինչ է կատարվում որոշ երկրներ, այլ ավելի կոշտացավ, ուղղակի եւ պայրական դաշնակցայինի մակարդակից իջավ վասալայինի եւ հպատակի։ Դա ասում ենք պետք է փոցել չունենք, դա մը պետք է չի, դատարկտեղ խնդիրներ պետք չի ստեղծել։ Օրինակ ես էլ եմ ասում, եթե ես հարց լինի կապված Ղարաբաղյան կարգավորման հետ, ցեղասպանության մեջ ճանաչման միջազգային, կամ օրինակ եթե Ռուսաստանից մեզ պարտադրեն, ասեն դուք Եվրոպայի հետ մի հանգում համագործակցեք, ԱՄՆ-ի հետ մի համագործակցեք, ես կհասկանամ կոշտ դեցեվորներ եւ այդպիսի կոշտ մեսիջներ Մոսկվային, որ այդ դա մեր անթույլատրելի է։ Բայց կներեք, Պուտինն ավարտել է հարաբերությունը, ինձ թվում է ոչ թե դաժե երկրորդական հարց չի Հայաստանի համար։ Դամա պետք չի։ Արժե՞ արդյոք մտնել դրա մեջ, եթե դու դրանից չունես ակնհայտ շահ։ Հետ եմ ասում, դա իմաց չկա, դա որովհետև դա կամար նույնիսկ երկրորդական հարց չի, հետաքրքրություն չի։ Երկրորդական, հինգերորդական։ Դաժե չեմ էլ տենում, դա հիմա ով լին, օրինակ Նավալնին գա իշխանության, կամ Պուտինը մնա մի 20 տարի էլ նախընտրում, մենք չենք համագործակցել Ռուսաստանը։ Միևնույն է, համագործակցելու են անկախ դրանից, թե ով է ղեկավար։ Նույնը բերեմ նույն Ամերիկայում դեմոկրատների հանրապետականների այդ կոնֆլիկտը, մենք պետք է վերցնենք Թրամփի կողմը կամ դեմոկրատների, չէ, որտեղ կարող մենք դեմոկրատների իհարկե մեզ ավելի մոտիկ են, բայց վաղ եթե Թրամփը հաղթեց, մենք չենք համագործակցել, համագործակցություն կամ Վրաստանը վերցնենք Սակաշվիլու եւ վրացական երազանքի այդ պայքարը, ինչ Թիֆլիզում իշխանություն փոխվի կամ մնա նույնը, մենք չենք համագործակցելու։
Մենք համագործակցում ենք յուրաքանչյուր իշխանության հետ, որ լինելու այդ մայրաքաղաքներում։ Ինչպես եւ նրանք համագործակցելու են մեզ հետ, անկախ նրանից, թե ով լինի ղեկավար, եւ որևէ մեկը չպետք է դա անձնավորի։ Այո։ Շատ շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, շարունակենք հետևել թեմայի զարգացումներին եւ գուցե առիթ ունենանք նորից խոսել սրա մասին, իսկ ես հիշեցնեմ հարգելի հեռուստադիտողներ, որ մենք զրուցում ենք քաղաքական վելուզաբան Հայկ Խալաձյանի հետ։ Անցնենք այլ թեմաների։ Նախագահ Արմեն Սարգսյանը ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին տեղեկացրել էր օրեր առաջ, որ չի ստորագրելու համանրդական դատարանի մասին համանրդական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքը իր հարակից օրենքներով։ Այնինչ համանրդրորեն որոշում կայացնելու համար նրան տրված է 21 օր։ Այդ ընթացքում նա կարող է ստորագրել, չստորագրել կամ օրենքը ուղարկել համանրդական դատարան։ Փաստորեն նախագահը հենց սկզբից հետ քաշվեց վաղուց արդեն բացահայտ հակասահմանադրական գործընթացից, կանաչ լույս վառելով ազգային ժողովի նախագահի համար։ Արդյոք դա այդպես է եւ ինչպես են մեկնաբանում սա իրավապաշտպանները։ Իրավական շրջանակներում բուռնքննարկումների թեմա դարձավ նախագահ Արմեն Սարգսյանի որոշումը չստորագրել համանրդրական դատարանի մասին համանրդրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքը հարակից օրենքով։ Դրանք նույն օրը հատուկ ընթացակարգով ընդունվել էին ազգային ժողովի արտահերթ նստաշրջանում։ Ինչու Արմեն Սարգսյանը չի ստորագրում օրենքները։ Այս հայտարարությունը ամենևին պատահական չէ եւ կարծում եմ կարելի է մեկնաբանել հետեւյալ կերպ, որ հարաբերության նախագահը իր ձեռքերը լվանալով ցանկություն չունի որևէ մասնակցություն ունենալ այս հակասահմանադրական գործընթացին։ Եվ նույնպես ամենևին պատահական չէ, որ երբ որ համանդրության մեջ է փոփոխություն մտցվում, նախագահ Արմեն Սարգսյանը երևի իր նախաձեռնությամբ նույնպես ձեռնպահ մնաց այդ համանդրական փոփոխությունը ստորագրելուց եւ դերևս իր նախաձեռնությամբ այդ օրենսդրական փոփոխությունը նախաձեռնվեց իրականացվեց համաձայն, որի այլևս Հանրապետության նախագահը չի ստորագրելու համանրդրական փոփոխությունը եւ դա փոխանցվեց ազգային ժողովի նախագահին։ Իհարկե երեք հնչեցվեց մոտեցում, որ սա նշանակում է, որ Հանրապետության նախագահը այդ 21-օրյա օրենքով համանրդության եւ օրենքով համավաճապ գետից մտադրություն չունի օգտվել, հետեւաբար արդեն հաջորդ փուլն է գալիս եւ ազգային ժողովի նախագահը կարող է ստորագրել եւ ըստ էության ուժի մեջ մտցնել այս խնդրահարույցի հակասահմանադրական օրինագիծը, բայց իրավաբանական հանրության ճաշող մեծամասնությունը այն համոզմանն է, որ այդ 21-օրյա ժամկետը անձեռնմխելի է, եւ անկախ Հանրապետության նախագահի հայտարարությունից հնարավոր չէ այդ հնարավորությունը փոխանցել ազգային ժողովի նախագահին, քանի դեռ չի անցել այդ 21 օրը։ Իրավական կրթություն եւ վերահսկողություն հասարակական կազմակերպության նախագահ Արփին Հովանիսյանը Արմեն Սարգսյանի կողմից համանրդրական դատարանի մասին օրենքի փոփոխությունները չստորագրելը դիտարկում է այն տրամաբանության մեջ, որն ի սկզբանե ուրվագծվում էր որպես հակաիրավական եւ հակասահմանադրական։ Փաստորեն իշխանությունները կոպտագույն սխալ են ցույցել եւ չեն արել փոփոխություն համանրդրական դատարանի մասին օրենքում, իսկ դեր համանրդրական դատարանի մասին օրենքում փոփոխությունը համանրդրական փոփոխությունների, որոնք կատարվեցին համանրդության մեջ, դրա տրամաբանական շարունակությունն է։ Ես կարծում եմ Արմեն Սարգսյանի աղացը պետք է դիտարկեն հենց այդ տրամաբանության մեջ, նա պարզապես հրաժարվում է այս ամբողջ հակաիրավական պրոցեսին մասնակից լինելուց։ Ես նա իրավունքի չի բացատրել, թե ինչու չի ստորագրում, բայց մենք բոլորս հասկանում ենք պատճառը, չէ՞, հենց դա, որ չի ուզում մասնակիցներ իր ձեռքերը դվանում է։ Իրավապաշտպանները նշում են, որ նախագահը որոշում կայացնելու համար ունի 21 օր, եւ եթե դրանից շուտ խորհրդարանի խոսնակը ստորագրի օրենքն ու հրապարակի, ապա կխախտի սահմանադրությունը։ Նախագահը ունի երկու ընտրություն 21 օրվա ընթացքում ստորագրել նախագիծը կամ այն ուղարկել համանրդական դատարան, երրորդը գոյություն չունի, եւ երրորդը իրավունքի ուժով է առաջանում զուտ այն փաստի ուժով, որ Հանրապետության նախագահը ըստ էության խախտելով համանրդությունը ոչ մեկն է անում, ոչ մյուսը։ Եվ համանրության նախատեսված մեխանիզմը ներգրավելով ազգային ժողովի նախագահին, նրան փոխանցելով այդ իրավունքը, ընդամենը համանրությունը խախտելու այս փաստը վերացնելու կամ հետևանքները վերացնելու միջոց է, որովհետև չի կարող օրենքը մնալ ճակերտավոր օդի մեջ կամ մի կողմ կամ մյուս կողմ։ Իրավական տեսանկյունից կա երկու ընդդեմության ճանապարհ առաջին 21 օր պետք է սպասել, եւ դրանից հետո Արարատ Միրզոյանը կարող է ստորագրել
տավանադրական դատարանի մասին օրենքում փոփոխությունները հրապարակել դրանք ուժի մեջ մտնեն, եթե դա շարունակել դինեն ձեզ ամբողջ պրոցեսը, դատավորների հիազորությունների կարգավորման հետ կապված, եթե ճանապարհ երկրորդ ուղի երկու անօրինականություն, ապուրդություն, որը նշանակում է ոչ փոփոխության մեկ օրյա ժամկետ և ստորագրելու են ավելի շուտ այդ փոփոխությունները, բայց դա իհարկե կրկին հակասահմանադրական է և կրկին քրեայիրավական առարկաների ամբողջ ենք փնջի մեջ ևս մեկը կավելացնի։ Արմեն Սարգսյանի կողմից օֆիցիալ նախագահի կայքում տեղադրել է այն տեղեկատվությունը, որ ինքը չի ստորագրել սահմանադրական դատարանի մասին օրենքը, կանաչ լույս է վառում Արարատ Միրզոյանի համար սահմանադրությամբ նախատեսված 21-օրյա ժամկետից ավելի շուտ ինքը որ ստորագրի սահմանադրության հերթական ապուրինի այլասերված մեկնաբանությունը կլինի այս դեպքում և բնականաբար այդ ստորագրումը և հրապարակումը և կլինի հակասահմանադրական։ Եթե մարդը ուզում էր չստորագրել, կարող 21-օրում ուղղակի չստորագրել։ Ամիսներ շարունակ աշխարհն ապրում է համավարակի թելադրած օրակարգով, բայց Հայաստանում իրավիճակն այլ է։ Գոյություն ունի մեկ գեր նպատակ՝ ցանկացած անգամ հակասահմանադրական ճանապարհով ստեղծել ցանկալի սահմանադրական դատարան, որպիսի մեր երկրում, ինչպես իմ քայլականներն են նշում, անհատը լինի երջանիկ, հանրությունը հոգատար, իսկ Հայաստանը հզոր պետություն։ Աննա Դեմիրճյան, Արմնյուս։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք աշխարհաքաղաքական զարգացումներին և ստուդիայում է Հայացք վերլուծական կենտրոնի փորձագետ, իմ գործընկեր Աննա Կարապետյանը, բարելույթյան նարեցիս։ Ինչ թեմաներ էինք այսօր անդրադառնում, որոնք ենք առանձնացրել։ Անշուշտ ես ենթադրում եմ, որ առաջին թեման դա արտգործնախարարների տեսակոնֆերանսն է և գուցե անդրադառնանք նաև հենց Ռուսաստանում տեղի ունեցող իրադարձություններին, ոչ թե Հայաստան-Ռուսաստան կոնտեքստում, այլ այնտեղ էլ է անցկացվել հանրաքվե, համանդրություն է փոխվում, փոքրինչ հասկանանք ինչ այնտեղ կատարվում։ Բայց սկսենք արտգործնախարարներից։ Արտգործնախարարն տեղի ունեցավ այս շաբաթ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների տեսակոնֆերանսը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների մասնակցությամբ և միջնորդությամբ։ Ընդհանուր առմամբ այս փուլում այդ շփումները որևէ խնդիր չունեն օրակարգ ստեղծելու կամ օրակարգ զարգացնելու։ Այսինքն մենք չենք կարող սահմանել բանակցություն։ Սա օրակարգ։ Կարծում եմ ոչ, որովհետև պարզապես սա փորձ է որոշակիորեն պարբերաբար ճշտել ժամացույցները, ինչ որ գործընթացի շարունակականությունը ապահովել, որպեսզի արդեն իրավիճակի փոփոխությունից հետո ստիպված չլինեն սկսել զրոյից կամ այնինչ արդեն իսկ պայմանավորվել են վերանա, հա, այսպես ասած։ Առավել եւս դա ակտուալություն այս հանդիպումների նրանում է, որ տարածաշրջանում այսօր ԵԱՀԿ նստեղության չունի ներկայություն, այսինքն ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացի Անջեյ Կասպրչիկի առաքելությունը եւս համավարակի պատճառով դադարեցված է ժամանակավորապես, եւ ըստ էության միջնորդները, միջազգային հանրությունը ուղղակի մասնակցություն չունի տարածաշրջանում հասկանալու, թե ինչ է կատարվում, իսկ Ադրբեջանի ռազմատեն չռետորաբանությունը շարունակաբար աճում է, այսինքն անկայունության վտանգը միևնույն է շատ մեծ է տարածաշրջանում, և հետևաբար այս տեսակոնֆերանսները նպատակ ունեն որոշակիորեն ինչ-որ ազդակներ հաղորդել կողմերին և ընդհանուր գործընթացը պահպանել մի ռիթմի մեջ, որը հետագայում հնարավորություն կտա զարգացնել այն։ Հիմա ինչ վերաբերում է այն հայտարարություններին, որոնք որ պիտի արվեն սովորաբար նմանատիպ հանդիպումներից հետո, մենք ուշի ուշով հետևում ենք, թե ինչ հաղորդագրություն կտան երկու երկրների ներկայացությունները, արդյոք արդեն դրանք ունենք, թե դեռ սպասողական ռեժիմի մեջ ենք։ Չէ, բնականաբար նույն օրը, հենց հանդիպման օրը ամսի 30-ին, և կողմերը և միջնորդները հայտարարություններով հանդես եկել են։ Այդտեղ կարելի մի քանի հիմնական բաներ առանձնացնել, ինչ է հուշում այս հայտարարությունները ըստ էության։ Համանախագահների հայտարարությունից կարող ենք արձանագրել, որ կա համանախագահների մոտ զգացողություն, որ տարածաշրջանում կա որոշակի անկայուն, կա տեղում իրավիճակը կայուն է, այսինքն միջադեպեր չկան կամ միջադեպերը քիչ են, սակայն միևնույնն է ռետորաբանությունը և ընդհանուր կողմերի տրամադրվածությունը մտավախությունների տեղիք է տալիս, և կա այդ նրանց հայտարարության մեջ ևս այդ հայտարարությունը այն մասին, որ պետք է անհապաղ վերականգնել առաքելությունը, պետք է և ընդհանուր առմամբ խոսել ոչ
թե հակամարտության կարգավորման գործընթացի, այլ հակամարտության մասին, ցույց է տալիս, որ համանախագահները ունեն որոշակի մտավախություններ, բայց դրա հետ մեկտեղ նրանց ահասիական թե անհասց է մտավախություններ։ Չէ, մտավախությունները հայտարարության մեջ անհասց են, այսինքն ընդհանուր առմամբ անդրադարձ է կատարվում ռազմատնչ ռետորաբանությանը, որը պարզ է ով է անում։ Այո, եւ բայց մտահոգիչը այն է, որ ոչ միայն դրանք անհասց են, այլ նաեւ այս հայտարարության պստեղության հավասարության նշան դրվեց ռազմատնչ ռետորաբանության եւ կենսական նշանակություն ունեցող Հայաստան-Արցախ նոր ճանապարհի շինարարության միջեւ, այսինքն դրանք դասվեցին ստորակետով որպես գործոններ, որոնք կարող են խոչընդոտներ ստեղծել կարգավորման համար, ինչը ինքնին անընդունելի է եւ առավել եւս անընդունելի է, որ հղում է կատարվում 19 թվականի հայտարարությանը, որտեղ էլ իր հերթին հավասարության նշան էր փորձում դրվել ռազմատենչ ռետորաբանության եւ Արցախը բանակցային գործընթաց վերադարձնելու են։ Այսինքն Ադրբեջանին քեզ ասում եմ հերիք է սպառնաս, Հայաստանին ասում եմ ճանապարհ մի կառուցի։ Այո, այո, այս բալանսը արհեստական է եւ այստեղ մտավախությունը հիմնականը նրանում է, որ Ադրբեջանի կողմից սա ընկալվում է որպես ազդակ, որ իրեն առանձնապես ուժեղ չեն հակազդում ռազմատենչ ռետորաբանության համար եւ Ադրբեջանը դրանից օգտվելով փորձում է ընդհանուր կոնտեքստը փոխել, այսինքն Ադրբեջանը արդեն ոչ թե փորձում է շրջանցել այդ կոչերը, այլ հայտարարում է, որ այո, ես ունեմ ռազմատնչ ռետորաբանություն, բայց այդ ռետորաբանության մեղավորը Հայաստանի դեստրուկտիվ լինելն է։ Սա մի քանի բանի մասին է միանգամից վկայում, մի կողմից մեռանք կոնստրուկտիվ լինելով, էլ ինչքան սա ըստ էության Ադրբեջանը օգտվելով այդ ստեղծված միջավայրից փոխում է հակամարտության ինքնին կոնտեքստը, այսինքն կա ի սկզբանե այդ ոչ համարժեք արձագանքելը հանգեցրել է հենց Ադրբեջանի այսօրվա այդ քաղաքականությանը։ Եթե վերադառնանք հենց կոնֆլիկտի ակունքներին, ինչպես է սկսվել, այսինքն Արցախի ժողովուրդը սկսել է պայքարել ինքնորոշման համար, Ադրբեջանը պատասխանել է պատերազմ հրահրելով, եւ դա միջազգային հանրության կողմից adekvat արձագանք չի ստացել։ Հետագայում Ադրբեջանը ստիպված եղավ կնքել 94 թվականի հրադադարը եւ այսօր հարցային է, դու պահում ես այդ հրադադարը, չէ թե չես պահում, ոչ թե դու չես պահում եւ փորձում ես դրա համար մեղադրել Հայաստանի դեստրուկտիվիզմը, այսինքն ի սկզբանե միջազգային հանրության արձագանքի ոչ adekvat դինելու հետևանքով այս դրամաբանությունը խեղվել է եւ այսօր էլ Ադրբեջանը օգտվում է դրանից եւ փորձում է շարունակել այդ խեղված դրամաբանությունից օգտվելով իր քաղաքականությունը։ Ավարտենք այս հարցի մեկնաբանումը այս պահին եւ անցնենք մյուս հարցի։ Ռուսաստան փոխվեց համանդրություն։ Կարծես Վլադիմիր Պուտինը եւս մի 15 տարի կարող է պաշտոնավարել, հանրաքվե անցկացվեց։ Նմանատիպ process-եր։ Մեզ մոտ էլ է համանդրություն փոխվում, հանրաքվեն իհարկե չեղարկվեց, բայց կարող էր անցկացվել եւ ինչպիսին է արձագանքը համաշխարհային տեսանկյունից։ Արդյոք կա մտավախություն, որ օրինակ Ռուսաստանում կփորձեն հրահրել օրինակ հեղափոխություններ, անկարգություններ, գունավոր հեղափոխություններ։ Ես նմանատիպ մեկնաբանություններ մի քանի տեղ տեսա լուսականներում, հատկապես համաշխարհային մամուլը կարդալուց ակնհայտ է, որ Պուտինի հնարավոր պաշտոնավարման ժամկետների երկարաձգումը դժվար թե գոհացուցիչ ընկալվի Եվրոպայում եւ առհասարակ արևմուտքում։ Ընդհանուր առմամբ գործընթացները Հայաստանում եւ Ռուսաստանում բավական տարբեր են, եթե անդրադառնանք հենց Ռուսաստանում տեղի ունեցողին, ի սկզբանե այդ երկարացումը Պուտինի պաշտոնավարման ժամկետների խնդիր էր հետապնդում։ Երկարացում չէ, ճիշտ ձևակերպենք, զրոյացրեցին նախորդ բոլոր ժամկետները 20 տարվա իշխանությունը եւ այժմ նա եւս երկու անգամ պաշտոնավարելու հնարավորություն ստացավ։ Այստեղ հիմնական մոտիվացիան այդ քայլի գնալու, ամենայն դեպս ինչպես դա իշխանությունը փորձում է մեկնաբանել, հենց երկրում անկայունություն թույլ չտալն է, այսինքն Վլադիմիր Պուտինն էլ, երբ որ հայտարարեց, որ հնարավոր է ես կրկին առաջադրեմ իր թեկնածությունը, կոչ արեց միջին օղակի պաշտոնյաներին եւ ընդհանուր առմամբ պազդեցություն ունեցող օղակներին չփնտրել իր համար հաջորդի, այսինքն զբաղվեք ձեր գործով եւ ոչ թե սկսեք փնտրել ինձ փոխարինող օպերացիա պրիեմնիկ։ Այո, այսինքն Ռուսաստանում
վերլուծաբաններն էլ փաստում են, որ այսօր ազդեցության խմբերը բավական շատ են եւ նրանց միջև հակասությունները բավական շատ են եւ Պուտինի դուրս գալը իշխանությունից կարող է բավական մեծ անկայունության տեղ ստանալ, որ նրանց միջև հակասությունները կխորանան եւ նա այն մարդն է, ով մինչ օրս կարողացել է միավորել այդ դաշտը, այդ բազմաշերտ եւ բազմա փրթիկ-փրթիկ, կարծես այնպես կարված մի վերմակ լինի այդպիսին Ռուսաստանի քաղաքական, ներքաղաքական շահերի դաշտը, իսկապես բազմամաս է եւ նա իսկապես կարող է միավորել բոլորին եւ հավասարակշռել շահերը, հանդարտեցնել կոնֆլիկտները։ Այո, անշուշտ այսքան տարի դա նրան հաջողվում է եւ գուցե նրա երկար պաշտոնավարման հաջողություններից գրավականներից մեկն էլ հենց դա է, բայց մյուս կողմից էլ ընդդիմադիրները նրան մեղադրում են նրա մեջ, որ փաստացի այդ 20 տարիների ընթացքում չի կայացել այնպիսի համակարգ, չի կայացել պետական այնպիսի կառուցվածք, որը որ հնարավորություն տար անցնցում իշխանապողություն իրականացնելու, այսինքն նա մի կողմից միավորել է, բայց մի կողմից այդ կոնսոլիդացիան ներքին տեղի չի ունեցել։ Եթե անդրադառնանք միջազգային հանրության արձագանքներին, բնականաբար արևմուտքում ոչ միանշանակ է ընկալվում եւ թե վերլուծաբանների հիմնական արձագանքները բավական ոչ թե բացասական, այլ քննադատական են, հա, այս երևույթների նկատմամբ, ինչը ինքնին բավական տրամաբանական է, հաշվի առնելով նաև, որ ըստ էության այն փոփոխությունները, որ կատարվում են Ռուսաստանի սահմանադրության մեջ, ունեն նաև այնպիսի էլեմենտներ, ինչպես օրինակ ամրագրում են, որ Ռուսաստանի սահմանադրությունը ավելի բարձր է լինելու միջազգային ատյանների կողմից ընդունվող որոշումների։ Այս կարևոր կետ է, մեր հեռուստադիտողներին հիշեցնենք, որ ըստ նոր սահմանադրության տեղական օրենսդրությունը գերակայություն է ստանում միջազգային նկատմամբ, այնինչ օրինակ մեզ մոտ գերական միջազգային օրենքներն են։ Այո, այսինքն միջազգային դատարանների որոշումներ պարտադիր չեն լինելու, եթե իրենց սահմանադրական դատարանը որոշի, որ դրանք չեն համապատասխանում իրենց սահմանադրությանը։ Մինչև այժմ դա գործում էր միեդի նկատմամբ, այդպիսի որոշում կար, այժմ դա կտարածվի արդեն նաև մյուս ատյանների նկատմամբ։ Եվ սա ըստ էության ցույց է տալիս, որ Ռուսաստանը վերարշևորում է իր հարաբերությունները միջազգային հանրության հետ, եւ մի կողմից դա անվստահություն է միջազգային հանրության նկատմամբ, մյուս կողմից սեփական ինքնիշխանություն բարձրացում եւ ըստ էության նաեւ այդ Պուտինի պաշտոնավարելու շարունակությունը սահմանադրությամբ նախագահի լիազորությունների մեծացումը, ինչպես նաեւ սահմանադրության մեջ այնպիսի ձևակերպումներ են ավելանում, ինչպես օրինակ ընտանիք դա կնոջ եւ տղամարդու միությունն է եւ այլն, սա այսինքն արժեքային համակարգի ամրագրում է նաեւ օրենքի ուժով արժեքային համակարգի ամրագրում, որ ես քրիստոնյա պետություն եմ։ Այո, այդ Աստծու վերաբերյալ հիշատակումը սահմանադրության մեջ, այդ գենդերային հարցերի հիշատակումը եւ այլն, սա ըստ էության որոշակի ազդակի արևմուտքին եւ ազդակ եվրասիական տարածաշրջանին, որտեղ եթե քննարկումները լսեն քննարկումները, հա, եվրասիական տարածաշրջանում ինտեգրացիոն եւ այլն, այդտեղ շատ է շոշափվում, ինչ արժեքների շուրջ ենք մենք փորձում միավորվել եւ այլն, եւ Ռուսաստանը փորձում է իր սահմանադրությամբ ինչ որ չափով այդ արժեքները թելադրողը լինեն, այսինքն ամրագրել առնվազն իր երկրի տարածքում ամրագրել այդ արժեքները։ Եվ կարելի է ասել, որ այս սահմանադրության փոփոխությունները եւ այդ նոր փուլը, որի մեջ ոչ երկիրը անցնում է, դա նաեւ ընդհանուր գլոբալ աշխարհակաղակական դիրքավորման որոշակի գործընթաց է, ոչ թե փոփոխություն, այլ դիրքավորում է եւ սեփական սահմանների գծում եւ այլ հայտ, հա, կարելի է այսպես ասել Ռուսաստանի կողմից։ Ու գերտերության հայտ է սա։ Ըստ էության կարելի է այդպես ասանել։ Եվ իմ վերջին հարցը, շատ հաճախ հակառուսական դրամատրությունների դիրապետող փորձագետներ, քաղաքագետներ, քաղաքական գործիչներ հիմնականում մեղադրում են Ռուսաստանին նրանում, որ փորձում է վերականգնել խորհրդային միությունը եւ հավերժ կոմսոմոլի դիրակալությունը, այսենց պայմանականորեն։ Արդյոք մենք նկատում ենք նման տարեր եւ ինչի՞ս կարող ենթադրել, որ դա այդպես է կամ այդպես չէ։
Չէի ասի հենց վերականգնել խորհրդանյունությունը, կամ այլ են այստեղ ուշագրավ է, որ նույն այդ սահմանադրական փոփոխություններում հստակ ամրագրվեց Ռուսաստանի սահմանադրությամբ, որ ինքը խորհրդանյունության իրավահաջորդն է, դա ինչ-որ այդ կոնտեքստում տեղավորվում է, հա, բայց այսօր Ռուսաստանը ըստ էության Եվրասիական տարածաշրջանում քաղաքական, տնտեսական, ռազմաքաղաքական, այդպիսի ինտեգրացիոն միավորների առաջատարը լոկոմոտիվն է և իր շուրջ տարբեր ինտեգրացիոն միավորներով միավորում է իր գործընկերներին և դա չի ուզի անվանել խորհրդային միության վերականգնում, բայց համենայն դեպս ինտեգրացիոն այդ տարածաշրջանի համախմբում է, և առանցքը Ռուսաստանն է, որի շուրջ պտտվում է։ Հիմնականում Ռուսաստանն է դրանց առաջատարուժը և քաղաքականությունը, կերտողը, ինչ-որ հարցերում, իհարկե բոլորը ունեն հավասար ձայներ և բոլորը կոնսենսուսային որոշումներ են կայացնում և այլն, բայց այդ ինտեգրացիոն գործընթացների նախաձեռնողն ու հիմնադիրը հիմնականում Ռուսաստանն է։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, այսօրվա համար թերևս նախատեսել էինք այս քանը, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Վելուզաբան, քաղաքագետ, Հայաց գվարդության կենտրոնի ներկայացուցիչ Աննա Կարապետյանի հետ, այժմ կարճատև դադարից հետո ես ձեզ կառաջարկեմ դիտել նաև Կարինե Տոնոյանի հարցազրույցը սպառողական իրավունքի տեսանկյունից, մենք խոսելու ենք ամառային շրջանում ջրանջատումների խնդրի մասին, թե ինչպես է պետությունը դրանք լուծում կամ չի լուծում, իսկ ես ձեզ այդ պահին արդեն հրաժեշտ եմ տալու։